Ողջույն բարեկամներ, այսօր ինչպես միշտ դրած ուզում եմ կիսվեմ երկու կարևոր նորությունների հետ կապված Վարդան Ղուկասյանի հետ։ Նախ այսօր լսեցի իր մոր կոչը ժողովրդին, որ ուզում եմ մասամբ ոչ ամբողջությամբ կիսվել ձեզ հետ, եւ երկրորդը ես երեք ասել եմ, որ հարցազրույց եմ ունեցել Լաս Վեգասի մեդիաներից մեկի հետ եւ մասնակցություն կտամ այդ զրույցից հատված։ Բայց սկզբից լսենք Վարդան Ղուկասյանի մոր կոչը հանրությանը։ Եվ այսպես կեսից եմ միացնում։ Վարդանի դեմ մեղադրանք ներկայացվեց եւ մի օր նա պարզապես ձերբակալվեց։ Ամերիկյան իրավապահները նրան վերցրին, իսկ ես մնացի միայնակ շփոթված, անկարող որևէ բան անել։ Հիմա նա բանտում է, սպասում է իր ճակատագրին։ Ամերիկյան դատարանը որոշելու է նրան արտահանձնել թե պահել այստեղ։ Եթե արտահանձնեն, Հայաստանում նրան տարիների ազատազրկում է սպասվում։ Մենք բոլորս գիտենք, թե ինչպես են այնտեղ վարվում այն մարդկանց հետ, ում իշխանությունները դիտարկում են որպես թշնամի։ Ես հիմա դիմում եմ ձեզ, իմ որդու կողմնակիցներին, պարզապես արդարությունը գնահատող մարդկանց։ Վարդանը ոչ թե հանցագործ է, այլ քաղաքական հետապնդման զոհ։ Նրա միակ հանցանքը խոսքն է, նրա միակ սխալը այն է, որ նա չլռեց, չվախեցավ, չհրաժարվեց իր համոզմունքներից։ Ինչպես կարող է դա հանցագործություն համարվել։ Ինչպես կարող է մի ամբողջ պետություն, որ պետք է զբաղվի ժողովրդի բարօրությամբ, իր ողջ ուժն ուղղել մեկ մարդու ոչնչացման վրա։ Ես մնում եմ առանց որդուս, առանց որևէ հույսի, առանց որևէ երաշխիքի, որ արդարությունը կհաղթի։ Բայց ես ուզում եմ, որ դուք իմանաք, Վարդանը միայնակ չէ։ Եթե դուք բարձրաձայնեք, եթե դուք չլռեք, եթե դուք պաշտպանեք նրան, հնարավոր է այս անարդարությունը չհաղթի։ Ես չեմ խնդրում, որ բոլորը սիրեն կամ ընդունեն իմ որդուն։ Ես միայն խնդրում եմ, մի թողեք, որ արդար մարդը դառնա կեղծ մեղադրանքների զոհ։ Մի թողեք, որ նրա կյանքը խորտակեն նրանք, ովքեր իրենց ձեռքերին իշխանություն ունեն։ Ես մայրս եմ։ Ես միայն ուզում եմ տեսնել իմ որդուն ազատ, ես միայն ուզում եմ, որ նրա ձայնը չլռեցնեն։ Խնդրում եմ, աջակցեք նրան։ Մի լռեք։ Վարդան Ղուկասյանի մոր ուղերձը մարտի 3-ի դատական նիստից հետո սիրելի հայրենակիցներ, այսօր նորից դիմում եմ ձեզ, հույսով, որ իմ ձայնը կլսվի, որ իմ խոսքը չի մնա անպատասխան։ Մարտի 3-ին ես կրկին կանգնած էի դատարանի դահլիճում, իմ որդու կողքին։ Ես տեսա նրան հոգնած, բայց ուժեղ, անորոշության մեջ, բայց վճռական։ Ես տեսա մի մարդու, ով չի հանձնվելու, ով պատրաստ է պայքարելու մինչ վերջ, որովհետև նա վստահ է, որ ոչ մի հանցանք չի գործել, որ իր դեմ մեղադրանքները կեղծ են։ Դատական նիստը պետք է որոշակիություն մտցներ այս իրավիճակում։ Բայց դատավորը որոշեց հետաձգել այն։ Մարտի 10-ը նոր օր է, նոր սպասում, նոր պայքար։ Հետաձգումը պատճառաբանեցին տեխնիկական հարցերով, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ սա միտումնավոր է։ Նրանք ժամանակ են դատարանի դահլիճում։ Մարտի 10-ը նոր օր է, նոր սպասում, նոր պայքար։ Հետաձգումը պատճառաբանեցին տեխնիկական հարցերով, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ սա միտումնավոր է։ Նրանք ժամանակ են ձգում, սպասում են, որ Վարդանը կկոտրվի, որ նա ինքն իրեն մեղավոր կզգա, որ կհանձնվի հոգեպես, բայց դա չի լինելու։ Երբ ես մտա դատարանի դահլիճ, ես արդեն գիտեի, որ այս օրը հեշտ չի լինելու։ Ես արդեն նախապատրաստված էի ամեն ինչի, բայց երբ տեսա իմ որդուն, սիրտս նորից ցավեց։ Նա նստած էր իր փաստաբանների կողքին, նա ինձ տեսավ ու ժպտաց, որպեսզի ինձ ուժ տա։ Բայց ես տեսնում էի, որքան հոգնած է, որքան ծանր է նրա վիճակը։ Անորոշությունը մարդուն կործանում է, բայց իմ որդին չի կոտրվում, նա շարունակում է պայքարել։ Նիստի ժամանակ մեղադրող կողմը կրկին հնչեցրեց նույն անհիմն մեղադրանքները, որոնք մենք արդեն լսել ենք շորթում, անօրինական գործունեություն, ապօրինի միգրացիա։ Բայց ոչ մի իրական ապացույց չկա։ Նրանք հույս ունեն, որ եթե բավականաչափ երկար ձգեն այս դատական գործընթացը, մարդիկ կմոռանան, կկորցնեն հետաքրքրությունը, բայց ես չեմ մոռանալու, ես չեմ լռելու։ Երբ նիստը վերջացավ, ես ուզում էի մի քանի վայրկյան գոնե մոտենալ որդուս, ուզում էի նրա ձեռքը բռնել, ասել, որ մենակ չէ։ Բայց ես չկարողացա։ Նրանք նրան տարան, ու ես նորից մնացի դատական դահլիճի դռների մոտ, սպասելով հաջորդ դատական օրվան։ Երբ դուրս եկա դատարանից, իմ ներսում խառը զգացողություններ կային։ Մի կողմից հիասթափություն, որովհետև նորից ոչինչ չփոխվեց, նորից անորոշություն։ Մյուս կողմից ես նորից հպարտություն էի զգում, որովհետև իմ որդին այնտեղ նստած էր ամուր, առանց վախի, առանց հուսահատության։ Սիրելի հայեր, սիրելի ընկերներ, ես նորից խնդրում եմ ձեզ, մի լռեք։ Վարդանը ձեր ձայնն էր, նա խոսում էր ճշմարտության մասին, նա պայքարում էր հանուն արդարության, հանուն մեր երկրի։ Հիմա, երբ նա բանտում է, մենք իրավունք չունենք լքելու նրան։ Այս դատը ոչ միայն իմ որդու դատն է, այլ բոլոր այն մարդկանց, ովքեր պայքարում են, ովքեր չեն վախենում բարձրաձայնելու ճշմարտությունը։ Մարտի 10-ին նոր դատական նիստ է լինելու։ Գուցե այն կրկին հետաձգեն, գուցե որոշում կայացնեն, ես չգիտեմ։
Բայց ես գիտեմ, որ այդ օրը վճռորոշ է լինելու։ Կրկին խնդրում եմ, աջակցեք Վարդանին, խոսեք նրա մասին, մի թողեք, որ նա մենակ մնա այս պայքարում։ Իմ որդին մենակ չէ, քանի դեռ դուք նրա կողքին եք։ Վարդան Ղուկասյանի մայրը ԱՄՆ-ում, երբ միգրանտը ձերբակալվում է, առաջին հերթին նրան կարդալվում են Miranda հայտարարությունը, որտեղ նշվում է իր իրավունքները, ինչպես խորհրդի օգնության պահանջելու իրավունք, հետաբար, ինքնաբացության կետում նրան տեղափոխում են ապացույցների հավաքագրման համար, ինչը ներառում է նախնական հարցումներ փաստաթղթավորում։ Եթե հավաքված ապացույցները բավարար են, երկրի իրավաբանական համակարգը նախադրյալ պարբերության սկիզբ կգրի, որտեղ միգրանտը կունենա հնարավորություն պաշտպանվելու իր ընտրյալ պաշտպանության տիրույթում, դատական գործընթացի ընթացքում իր մասին կկատարեն էակներ, որոնք կարող են ներառել բանտարկում, ինչպես նա կազմակերպված դատական նիստեր, որտեղ նա կստանա ոնց որ թե թարգմանությունն արհեստական բանականությունը կատարել վերջը խառնեցի էր, բայց հիմնական ուղերձը պարզ էր Վարդան Ղուկասյանի մոր ուղերձը։ Ես մեկ բառով այն կբնորոշի հետևյալ կերպ. չկոտրվել, որտեղ ես այս ընթացքում հիշեցի Վարդան Ղուկասյանը ոնց էր ինքը պայքարում իր համար բանտում հայտնված Տիգրան Առաքելյանի եւ կներեք այն մյուսի անունը չեմ հիշում, այն տղաների, որոնց խոշտանգում էին հենց Արգիշտի Քարամյանի գրասենյակում անձամբ իր ձեռքով։ Չկոտրվել, չհանձնվել։ Երևի դա ունիվերսալ բանաձևն է, որ պետք է դառնա մեզ համար բոլորիս ապրելու ձև, ապրելու բանաձև։ Եվ ես հիմա ուզում եմ ներկայացնել ձեզ այն հարցազրույցից հատվածներ, որոնք ես ունեցել եմ երեք Լաս Վեգասի մեդիաներից մեկի հետ, քանի որ այսօր ինքը արդեն հեռարձակվելու է, ես ինձ թույլ եմ տալի ներկայացնել իմ պատասխանները առանց թարգմանված, որտեղ ես խոսում էի, տղաս թարգմանում էր, որ ավելի հանգիստ լինեի արտահայտման մեջ, եւ ես առանձին կամերայով ուղակի դրել եմ ինքս ինձ ձայնագրել եմ, այնպես որ հիմա դուք կլսեք ուղակի այն փաստարկները, որոնք ես բերել եմ լրագրողին, թե ինչի չի կարող Վարդան Ղուկասյանը ձերբակալվել եւ ինչու չպիտի նա ձերբակալվի։ Ամեն անգամ նման ելույթից հետո ես մտածում եմ, ախր կարող էի սա ասել, կարող էի նաեւ նա ասել, մանավանդ որ այսենց ասես պունկտերով բոլոր հանցագործությունները պետական ասես գրած ունեի մոտս պատրաստ էի ամեն ինչի վրայով բան անցնել, բայց ամեն անգամ գտնենք խոսակցության մեջ ու ոչ թե մոռանում ենք, հետո ենք հիշում, որ կարող ենք էսել ասել, էսել ավելացնել։ Չգիտեմ, որքանով է ստացվել հիմնավոր ներկայացնել փաստարկները, ես այն ներկայացնում եմ ձեր դասին եւ գնանք, լսենք։ So thank you so much, Mr. Akobian, for your time. Really appreciate it. So as we were made aware of an issue last week, Vardan, and how do you pronounce his last name? The one who was arrested for ISIS? Ghukasyan. Ghukasyan. So we plan on covering this, and I was hoping that you can share a little bit with the public, just so they're aware of the situation and some of the background in terms of what you know about him, and just the reasons why he might have gotten picked up by ICE. Hey Josh. Ասում եմ, ինչ գիտեք իր մասին հիմնականում եւ ինչ է կարծում ինչի համար նրան ձերբակալել։ First of all, thank you very much for the invitation, and I would like to present here's my son Narek. He will translate because it will be way easier to me to express in Armenian, and I asked him to translate into better English that I can pronounce. Okay, sorry about. So I'm switching to Armenian. Վարդան Ղուկասյանը ձերբակալվել է իմ խորին համոզմամբ իր մեդիա ինֆորմացիոն պատերազմի համար, ինքը ինչ որ մղում էր իշխանությունների հանցագործությունների դեմ։ Եվ դա ոչ միայն քաղաքական խնդիր էր, այլ Վարդան Ղուկասյանը ամեն օր, շաբաթը 7 օր երևի, բացահայտում էր այն հանցագործությունները, որոնք կատարվում էին Հայաստանի Հանրապետությունում իշխանությունների եւ իշխանություններին մերձ շրջանակների կողմից։
Եվ Վարդան Ղուկասյանը կարողանում էր անհնարինն անել։ Օրինակի համար ասեմ, մեկ շաբաթից ավել է Վարդան Ղուկասյանը ճունի եթեր եւ ամբողջ Հայաստանը չգիտի Հայաստանում ինչա կատարվում։ Իրականում ինչա կատարվում ոչ մեկ չգիտի։ Վարդան Ղուկասյանը այն մեդիան էր, որը կարողանում էր բացահայտել Հայաստանի քաղաքական վերնախավի բոլոր համարյա թե բոլոր հանցագործությունները։ Պետք է ես ասեմ, որ երբ որ ես մտածում էի ինչի վրա պետք է շեշտադրություն արվի Վարդան Ղուկասյանի ձերբակալության համար, կար երկու տարբերակ, ավելի շատ շեշտադրել իր քաղաքական դեմք լինելու համար, թե խոսքի ազատության եւ քաղաքական գործիչ լինել, այսինքն ավելի շատ քաղաքական ազատ մեդիա էր, թե ուղղակի քաղաքական գործիչ, որովհետեւ քաղաքական մեդիան եւ ընդհանրապես խոսքի ազատությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում էդի չքննարկվող, չքննարկվող բան է, դու չես կարող իրավունք չունես ոչ մի ձևով լրացնել։ Քաղաքական, եթե դու ընդհանրապես քաղաքական գործիչ ես, այնտեղ հարցեր առաջանում երևի իրանց մոտ ավելի այդքան միանշանակ չի, բայց ես մտածեցի այսպես, որպես քաղաքական ազատ մեդիայի ներկայացուցիչ ներկայացնելու պարագայում ավելի պետքա որ ինքը ուժեղ ներկայանա այս ամեն ինչի մեջ։ Համենայնպես այդպես ես կարծում եմ, դրա համար ես ավելի շատ շեշտադրել եմ նրա մեդիա քաղաքական մեդիա գործունեության վրա։ Իմ համոզմամբ ավելի շատ իր կալանավորումը ոչ թե քաղաքական գործունեությունը, այլ սա քայլա ազատ մեդիայի դեմ, որտեղ այո, Վարդան Ղուկասյանը քաղաքական դեմք է, ինքը կուսակցության առաջնորդ է, բայց իր գործունեությունը իրեն արգելափակվելը սա ազատ մեդիայի դեմ պայքար է։ Yeah, so but isn't it concerning to you then that the U.S. government would, especially under the current administration, who's increasing these sort of ICE efforts, right? Does it concern you that they're complying with the Armenian government in deporting him? Հարցնում եմ արդյոք դուք մտահոգ եք, որ կարող է ամերիկյան կառավարությունը համագործակցել Հայաստանի կառավարության հետ եւ դեպորտացիայի ենթարկել նրան։ Ես կարծում եմ, որ քանի որ Հայաստանի Հանրապետության հետ չկա պայմանագիր դեպորտացիայի համար, Անիկ ջան, since there is no specific document between the U.S. and Armenian government for deportation, Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ անելու է, որպեսզի լրացնի Վարդան Ղուկասյանին եւ եթե հնարավոր է իրեն տանի Հայաստան։ Իսկ եթե հանկարծ Վարդան Ղուկասյանը հայտնվեց Հայաստանում, նրա ողջ լինելու հավանականությունը 0 է։ And օրինակի համար կարող եմ ասել, որ մենք ունենք դատապարտյալներ, որոնց ողջ լինելու փաստեր գոյություն չունեն։ Նրանք կան որպես դատապարտյալ գրանցված են, բայց ոչ մեկ նրանց չի տեսել։ Եվ Վարդան Ղուկասյանը քանի անգամ կոչ արել պարլամենտի անդամներին, որ գնացեք բան ստուգեք այդ մարդիկ կան թե չկան, ու ոչ մի քիչ չի արվել այդ ուղղությամբ։ Երևի հասկացաք, որ խոսքը հոկտեմբերի 27-ի գործով դատապարտվածների մասին է, որ քանի անգամ ասել է, գնացեք տեսեք այդ Նարին Ունանյանը կա, թե սպանել են, ու այդպես էլ ոչ մեկ չգնաց եւ չարձագանքեց եւ ոչ մի փաստաթուղթ չբերեց, ոչ մի նկար, որ ասենք Նարին Ունանյանը կա եւ նրան չեն վերացել։ Joshua? Wow. So I want to read you this statement that ICE gave me, right? Because I asked ICE about this. I was like, hey, I want to just, I want to know what's going on. And what they told me, because we have a relationship with here, ICE, they said Vardan, 47, is an Armenian national who is in ICE enforcement custody in Las Vegas. He was arrested on February 20th and placed into custody for his immigration proceedings. He entered the United States on February 19, 2022 and failed to depart under the terms of his admission. Do you know what that means? Do you know what they're talking about there? First of all, I don't believe ասում եմ, որ մեղադրանքը ներկայացված, որ փետրվարի 20-ին ձերբակալվել է, որովհետև իր ստատուսը եւ գործունեությունը չի համապատասխանում էմիգրացիոն օրենքի հետ։ Էմիգրացիոն խնդիրներ կա։ Ես հիմա այդ հարցին եմ պատասխանում։
Sorry. Առաջին հերթին ես չեմ հավատում, որ Վարդան Ղուկասյանը այն աստիճանի միամիտ է, որ ինքը չպաշտպաներ immigration կանոնները։ Նա մասնագիտությամբ ոստիկան է եւ շատ լավ գիտի ինչ է նշանակում հետեւել օրենքների մանավանդ այլ օտար երկրում, որտեղ օրենքները պաշտպանվում են շատ բարձր մակարդակի վրա։ Եթե նույնիսկ խնդիր կա immigration process-ի հետ, դա Հայաստանի Հանրապետության խնդիրը չի։ Եվ այն հանգամանքը, որ արտաքին գործերի նախարարն է խառնված, Հայաստանի դեսպանն Ամերիկայում խառնված գործի մեջ, որոնք պարտադրում են Վարդան Ղուկասյանին ձերբակալել եւ տանել Հայաստան, դա վկայում է մի բանի մասին։ Առաջինը, որ նա լրացնեն, երկրորդը, եթե հնարավոր է, ուղղակի փակեն ձերբակալեն Հայաստանում եւ այդքանով դադարեցնի եւ ազատ մեդիայի գործունեությունը Վարդան Ղուկասյանի եւ նրա քաղաքական գործունեությունը։ Եվ ես պետք է ասեմ, որ իրանք շատ երկար պլանավորել են եւ դա պետք է անեն, որտեղ հենց հիմա Վարդան Ղուկասյանի կուսակցությունը պետք է մասնակցեր քաղաքային ընտրությունների Գյումրիում եւ այն հանգամանքը, որ Վարդան Ղուկասյանը ձերբակալված է, իր կուսակցությունը չի կարողանում եւ չի ուզում մասնակցել։ Դոշա? So, just to be clear, you think that the Armenian government, the U.S. Embassy of Armenia here, that they were able to get the Department of Justice, or the Department of ICE, to arrest him, to deport him? You think the Armenian government petitioned to get him deported? Absolutely. Ասում կարծում եք, որ դեսպանատունն է ամեն ինչը նախաձեռնել, որ այն դեպորտացիա ենթարկեն, ասում եմ իհարկե։ No doubt. Անկասկած։ And then, just I'm sorry about what's going on with him. And so when I spoke with the other journalist who connected us, she said that he had lived before the U.S. in Russia, right? He lived because he escaped Armenia, and then he lived in Russia for several years, right? Ասում եմ մեկ այլ լրագրող ասել է, որ Հայաստանից մեկնելուց առաջ, ստեգալուց առաջ ինքը Ռուսաստանում է ապրել, այտենց է, ճիշտ է դա։ Ես նման կոնկրետ ինֆորմացիա չունեմ։ Ես լսել եմ իրենից, որ ապրել է եւ Ռուսաստանում եւ Ֆրանսիայում իմանալով, բայց ես ոչ մի ապացույց դրա մասով չունեմ։ Ես ունեմ այն ինչ որ լսել եմ։ Well, I guess just what I'm trying to understand is that when he came in 2022, Vardan, he didn't come straight from Armenia. He came from another country, right? Այո։ Right. Ասում 2022-ին երբ որ եկել է, ինքը չի եկել Հայաստանից, ուրիշ երկրից է եկել։ Ասում այո։ Ենթադրում եմ, որ այո, ես իր տեղաշարժը չգիտեմ, բայց գիտեմ, որ Հայաստանից ինքը դուրս է եկել դեռ կարծեմ 18-19 թվականի, երբ որ բանդից դուրս է եկել։ Yes. All right, and then just finally, just so what you're telling me is it's a matter of life or death because March 10th he has a hearing. Ասում եմ, իշխանով հասկանում եմ, դա կյանքի եւ մահվան հարց է։ Here in Vegas, and then if they deport him, he can wind up and go back to Armenia. His life is in jeopardy. Ասում եմ, եթե 10-ին լսումն է, եթե նրան հետ ուղարկեն Հայաստան, նրա կյանքը վտանգված է։ Absolutely. Անպայման, sorry. I will tell you the truth. The truth is Armenian Ես ասում եմ ճշմարտությունն եմ ես, իրականությունն եմ ես ուզում ասել։ Իրականությունը նրանում է, որ Հայաստանի իշխանությունները դրանք օրենքից դուրս գտնվող իշխանություններ են։ Հայաստանում չի պաշտպանվում սահմանադրությունը, նարեկ։ Ուղիղ 1 տարի առաջ, մարտ-ապրիլ ամիսներին, Հայաստանի սահմանամերձ գյուղերը նվիրվեցին Ադրբեջանին։ Եվ ոնց կատարվեց։ Դա կատարվեց ոստիկանների բիրտ ուժի գործատությամբ, մարդկանց ծեծելով հանեցին իրենց տներից ու այդ տները գյուղերը նվիրեցին Ադրբեջանին։ Այդ մարդիկ ունեն տան վկայական։ Որտեղ գրված է, սա Հայաստանի Հանրապետության սահմանների մեջ է, այս սեփականությունը պաշտպանված է Հայաստանի Հանրապետության կողմից։ Հայաստանում պաշտպանված չի մարդու սեփականության իրավունքը, ազատ շարժվելու իրավունքը եւ խոսելու իրավունքը։ Ցանկացած պետություն ունի երկու կարևոր պարտականություն քաղաքացու նկատմամբ։ Դա անձնական կյանքի ապահովությունն է, եւ սեփականության իրավունքի ապահովությունն է եւ ազատությունները։ Եվ Հայաստանում դա պաշտպանված չի։ Մենք որ դիմել ենք, ես անձամբ դիմել եմ դատարան մի քանի անգամ դատախազություն։ Ասեք որտեղ Հայաստանի սահմաններն անցնում եւ այս մարդիկ որ վտարվել են
իրենց բանականայինց ինչ օրենքի իման վրա են վտարվել եւ ոչ մի պատասխան չկա եւ Հայաստանի դատախազը նույնիսկ չգիտի Հայաստանի սահմանները որտեղ են անցնում չի ասում որովհետեւ եթե ասեն կոնկրետ սահմանները որտեղ է պետքա պատասխան տան այդ մարդիկ ինչու չեն այդ մարդկանց սեփականության իրավունքը ինչու չի պաշտպանված եւ որ ասում ես ինքը սեփականության վկայական ունի ինքը հարցի պատասխան չունի եթե դա սեփականության վկայական ունի Հայաստանի տարածքում գրանցված ոնց կարող է դա մարդուց վերցնել որ տալ ուրիշ երկրի արդյոք կարող է Թրամփը Նյու Մեքսիկոյի սահմանային գյուղերը դատարկել եւ դա տալ Մեքսիկային Սա ինչ է պատահեց Հայաստանում Any question Joshua No, that's about it. I just thank you so much, for talking with me and and trying to gain some our audience here in Las Vegas because Ես ուղղակի պետք է ասեմ, որ խեղճ Ջոշուայի աշկերը կլորացել էր։ Ասենց դեմքը երկարել է, զարմացած դեմքի սրն է։ Ոնց է դա հնարավոր է։ it's I would say here in Las Vegas. I mean, I grew up in New York City, but here in Las Vegas, you have a big immigrant community, and some of them are just worried about, how ICE is more aggressive here. Ասում այստեղ Լաս Վեգասում ասում բազմաթիվ էմիգրանտների համայնքներ կան եւ բոլորը մտահոգված են, որովհետեւ այդ դատարանը շատ ագրեսիվ է հենց Լաս Վեգասում, հա, դեպորտացիայի հետ կապված։ Than it was before. So I appreciate you sharing his story. Thank you so much. Շնորհակալ եմ պատմությունը ոնց մեզ տեղեկացնելու համար։ Վարդան Ղուկասյանի ձերբակալումը եւ հանձնումը Հայաստանի դա կլինի Վարդան Ղուկասյանի կյանքի համար շատ վտանգավոր քայլ։ Դա կլինի քայլ ընդդեմ դեմոկրատիայի, ազատ խոսքի, ազատ մամուլի, հա, եւ դա կլինի ուղիղ դա հանցագործություն բոլոր այն մարդկանց նկատմամբ ովքեր հետևում են Վարդանին։ Իսկ Վարդան Ղուկասյանի եթերները դիտում են օրական 1 միլիոն մարդ։ Հայաստանը ընդամենը ունի 2 միլիոն մարդ։ Հա, եւ Վարդան Ղուկասյանի հետևորդները, որոնք 1 միլիոն են, իսկ Հայաստանը ընդամենը 2 միլիոն մարդ։ Դրանք երբեք չեն կարող հասկանալ եւ երբեք չեն կարող հարմարվել այդ եւ ես ուզում եմ նորից կրկնեմ, ամբողջ այդ 1 միլիոն մարդիկ, ովքեր օրական նայում են արդեն 10 օրից ավել, ինչքան ժամանակա Վարդան Ղուկասյանը բանտում է, իրանք զրկված են հիմնական նորությունները իմանալուց, որը ոչ թե ասվում է government-ի կողմից, այլ այն իրականում այն ինչ որ կատարվում է։ So currently we have only one source. This is basically government sources and sources close to government. Ես ասում հիմնականում այսօրվա ինֆորմացիան տարածվում է կամ պետական լրատվամիջոցներից, որպես աղբյուր, հա, այդ ինֆորմացիայի աղբյուր կամ այն ինֆորմացիոն աղբյուրներն են, որոնք էլի մոտ են կանգնած պետական լրատվամիջոցներին, այսինքն այն ինչ որ ժողովրդի իմանում էր Վարդան Ղուկասյանից, բնականաբար երբեք ոչ մի այլ լրատվամիջոցից չդիմանա։ And Vardhan Ghukasyan was exclusively source of any information that the government doesn't want to know anyone. Եվ ասում եմ ինքը Վարդան Ղուկասյանը այն էքսկլյուզիվ ինֆորմացիոն կենտրոնն էր, որ այդ ինֆորմացիան պետությունը չէր ուզենա երբեք որ ինչ որ մեկը իմանար։ Կախել է, չկա ինքը զարմացել է։ Երկար ժամանակ լռում էր, նայում էր, ասում էր ասկանը ոնց է դա հնարավոր։ Thank you so much for your time, sir. I really appreciate it. This should air tomorrow on our local audience, but I'll send you a text message with the link so you can watch it because I know you live in New York, so I'll send you a link for the YouTube where it'll be uploaded, okay? Լավ, ինչ որ է, ես չնայած ոնց որ էլի բան եմ ասում։ Thank you very much, Joshua. And I want to say the wishes of the followers of Vardhan Ghukasyan, just because he is not available, and I'm taking care of those people to give some news and ideas what's going to happen with him. What can be happen with him? Ես ասում եմ ուղղակի ճիշտ հասկացի, որ Վարդանը այնքան քանի որ չկա, այդ ամբողջ հիմնական ասեմ հիմնական մեծ մասը, ինչու կամ ինչ-որ մի մասը հետևորդների հույս ունի, որ ես ինչ-որ մի բան գիտեմ, որ ես իրենց հետ կարող եմ այդ ամեն ինչը կիսվել,
Հա, ուզում ասեմ, դուք հասկացեք, որ դուք շատ կարևոր մարդ եք պահում։ Իսկ ես դա ինքս չեմ կարող այդ ես այդ բեռը վերցնեմ իր վրա, որովհետև դա ամեն մարդ չի կարող անել իրոք։ Ամեն մարդ այդ անալիզը, կառուցվածքի այդ պատկերացումը, հա, որ ասենք համակարգի մեջ ինչ է գիտի, ինքը գիտի այդ համակարգը լավ, եւ ինքը շատ լավ անում է իր գործը, օրինակ ես չեմ կարծում, որ ես երբևէ կարող եմ։ Ինձ երբևէ եւ որ նույնիսկ ինֆորմացիա տվել են, ես ասել եմ այս եւ Վարդան Ղուկասյանի համար նա խնդրեմ այդ կարևոր ինֆորմացիաները տվեք իրեն, որտեվ ես չգիտեմ դրա այդ ինչ անեմ։ Ես հասկանում եմ, որ ինֆորմացիան կարևոր է, հա, բայց ես չգիտեմ դա ոնց ճիշտ օգտագործել, իմ ավելի շատ քաղաքական մասն է։ Դա եմ ասում, որ ենթադրեցի, որ եթե Վարդան Ղուկասյանին ներկայացնենք որպես քաղաքական մեդիայի ազատ խոսքի կրող եւ անփոխարինելի աղբյուր, սա ավելի պետք է որ ազդի դատարանի որոշման վրա։ Ես եւ վերջում էլ խնդրում եմ դատավորին, որ անպայման այդ հանգամանքը հաշվի առնի, որ ինքը պետք է, հա, եւ ցանկացած գործողություն Վարդան Ղուկասյանի նկատմամբ դա գործողությունը ազատ մեդիայի դեմ։ Չգիտեմ ժողովուրդ ջան, ինչքանով սա կօգնի կամ ինչքանով դուք համաձայնեք ինձ հետ այս ներկայացման համար, սա այնա, որ արդեն արել ենք, ոչ իման չեն կարող հետ տալ, տեսնենք էլ ինչ է հնարավոր անել։ Ես խոստանում եմ, ես զգում եմ ձեր ակտիվությունը, ես զգում եմ ձեր ակնկալիքները, խոստանում եմ հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի այո, Վարդան Ղուկասյանը շուտ դուրս գա եւ իր տեղը լրացվի, ինքը իր տեղը լրացնի, էլի ոչ մեկ դա չի կարող անել։ Հա, իսկ ինչ վերաբերվում է գնալու, նախապատրաստելուն, ես տեսա, որ էջը բացված, հա, աջակիցների ավելի ակտիվ եղեք այդ էջերի վրա, կիսվեք, որովհետեւ ինձ զանգում են ոնց կարող ենք հասնել այնտեղ, ով կարող է օգնի մեզ դրանում, հյուրանոցներ ոնց այնտեղ գտնենք, հա, եթե մենակ կին ասենք ոնց գնա հասնին, դե արդյոք գնացող կա թե չկա։ Այդ հարցերը տեղում այդ էջի վրա պետք է ասենք մարդիկ իրենք, հա, նախաձեռնել իրենց կազմակերպեն, ասենք եթե մեկը գնում է մեքենայով, երկու հոգու կարող է տանի, ասենք այդ էջի վրա իր համարը թողի, գրի իր մասին։ Մի խոսքով այսպեսի բաներով կարելի է դառնալ լիարժեք մասնակից այն process-ներին, որը պետք է ոչ միայն Վարդան Ղուկասյանին, բոլորին է պետք։ Ես այս դատավարությունը չեմ նայում որպես ուղիղ հենց միայն Վարդան Ղուկասյանի դատավարություն, որտեղ ես իրան տեսել եմ ինքը ինչ հոգատար է այն մարդկանց նկատմամբ, ովքեր իր անվան համար են, հա, դատապարտված եղել։ Ու ես քանի որ դատապարտված չէ, ձերբակալված նաև, ու ես հիմա զգում եմ, որ քանի որ մենք միասին համարան նույն գործն ենք անում այս համակարգի դեմ, հա, որ իմ համար էլ են իրան դատապարտել, այսինքն նույն ձևի կարող են էլի ասում դատապարտել կներեք, ձերբակալել, այսինքն նույն ձևի կարող են ձերբակալել, ասենք տարբեր առիթով, եթե ես լինեի Հայաստանում, կամ իրանց ձեռքը հանգարց ինձ հասներ, հա։ Այդպես էլ պետք է իմանաք մի բան, ես էլ եմ հասկանում դա, որ սա Վարդան Ղուկասյանի դատավարությունը չի։ Ինչպես այսօր Ռուբեն Վարդանյանն ասել, հեսա իրան էլ կհասնենք, այո, դատում են ազատ խոսքը, դատում են հայ մարդուն ուղղակի։ Այս ռեժիմը, ռուս-թուրքական ռեժիմը դատում է հայ մարդուն։ Հայ մարդուն, ոնց ասենք Ռուբեն Վարդանյանն հայ մարդ, հա, հիմա դատվում է Բաքվում, Վարդան Ղուկասյանին փորձում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում դատել, ոչ թե դատել, բերել Հայաստան, այնտեղ, հա, անել են ինչ որ իրենք երազում են Վարդան Ղուկասյանի հետ անել։ Այսինքն մեզ բոլորիս են դատում եւ ցանկացած մեզանից մեկը, ով կրում է այդ պատասխանատվությունը իր մեջ, պետք է իր մաքսիմումն անի, որ դառնա այս օգնության process-ի մի մաս։ Ես վստահ եմ, որ ովքեր նայում են, ովքեր հետաքրքրված են, ես գիտեմ հազարավորներն են հետաքրքրված, իրանք անում են այդ ամեն ինչը, ուղղակի պետք է ավելի վստահությամբ անել, ավելի մեծ վստահությամբ, ավելի մեծ ոնց ասեմ ձեզ, չհապաղել, չմտածել դա քո գործն է, թե գործը չի։ Այո, հենց քո գործն է, հենց անձամբ քո գործն է, որտեվ քեզանից լավ ոչ մեկ դա չի անելու։ Եվ ով եթե ոչ դու, այս սկզբունքով, դա պետքա բոլոր այն մարդկանց, ովքեր ամբիցիա ունեն եւ պատասխանատվության զգացում ունեն իրենց մեջ, ղեկավարել կամ առաջնորդնել ժողովրդին, որտեղ լավ առաջնորդ ծնում է լավ ժողովուրդ է։
հասկացեք, пассив առաջնորդ, пассив ժողովուրդը ինչքան է լավ առաջնորդ ծնի, հաջողություն չի ունենալու։ Թիկունքով ալինելու այդ առաջնորդի։ Սա հիմա շատ լավ առիթ է, պետք է օգտագործել այս առիթը հենց այս բանի համար, որ մարդիկ նախ իրար ճանաչեն, կենթանի հողի վրա, հա, շփվեն իրար, գնան դատի, պայմանավորվեն, ժողովներ անեն, հա, թեկուզ Լոս Անջելեսում։ Հա, մարդիկ իրար բացահայտեն, դեմքով ճանաչեն, չեք պատկերացնի այդ ինչքան կարևոր է, եւ որ մարդը դեմքով ճանաչում է մեկին, որ իր նման նվիրված է, ասենք ինչ որ մի կարևոր process-ի, որ իր համարել է դա կարևոր process։ Մեր ազգի համար սա երեկել է ասում, սա շատ կարևոր էվոլյուցիոն շրջան է։ Դա հիմա լինի Վարդան Ղուկասյանի համար այս process-ը կամ ուրիշ քաղաք բանտարկյալի համար, հա, այս process-ը։ Ես օրինակ մտածում եմ, որ ես կարող եմ ասել, որ Վարդան Ղուկասյանը քաղաք բանտարկյալ է, բայց հետո մտածեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներում է ինքը հələ որ մի խոսքով, չգիտեմ ինչի մտքիցս թռավ այդ դա չասացի։ Չնայած եւ կարելի է ասել, որ այո, դուք նրան վերածելու եք քաղաք բանտարկյալի։ Օրինակ դա կարելի է ասել եւ ինձ թվում է ուժեղ կլիներ։ Բայց երբ որ ամեն ինչ անցնում է, հետո մտածում ես, ես էլ կարայի ասեի, բայց արդեն գնացել է ուշ է։ Ես արդեն 1600 հաղորդում եմ արել, 1600 հաղորդում, ու չի եղել, որ մի հատ հաղորդում վերջացնելուց հետո ասեմ, ես լրիվ արել եմ։ Չէ, ես անպայման մի բան կարևոր մոռանում եմ ասեմ։ Այսքան խոսալուց հետո դեռ ասելիք է մնում, ելույթ թե մնաց 15 րոպեվա կամ 20 րոպեվա մեջ տեղավորես այն ինչ որ կարծում ես պետք է ասել։ Եվ այսպես գնանք առաջ։ Այսօր հաստատեցին լուրերը եւ հենց ինքը Եղիշե Կիրակոսյանը ինքը հաստատեց, որ այո ինքը լքում է պաշտոնը եւ ես որոշեցի մի քիչ կարդալ։ Ես միջև կարդալը ես ուզում եմ մի քիչ Եղիշե Կիրակոսյանի կերպարին անդրադառնալ։ Այսքան բանի մեջով անցած մարդ, մասնագետ ասում է լավն է, դա իմ գործը չի։ Երաժիշտներից մեջ մի բան կա, խոսք ասում է, լավ տղեն մասնագիտություն չի, հա, այսինքն դու կարաս լավ տղան ես, բայց վատ մասնագետ լինես եւ հակառակը, կարող ես շատ լավ մասնագետ լինես, բայց դու լավ տղա չես ուղղակի, էլի։ Իդեալական է, երբ որ ամեն ինչ մի տեղում է։ Հիմա ես չգիտեմ ինչքանով փայլուն մասնագետ է Եղիշե Կիրակոսյանը, բայց չգիտեմ, կարող ես հնաոճ եմ, բայց ես մտածում եմ, որ այդ լավ մասնագետը համել ինքը լավ տղա է, հա, ինքը երբեք այս նվաստացումներից հետո ասենք իրան նվաստացողին չի կարա շնորհակալություն հայտնել, էլի։ Երբ որ ինքը ասում է շնորհակալ եմ պարոն վարչապետին, ինչի համար։ Ինչի համար, որ քեզ դարձրել է արդեն հանցագործ Եղիշե Կիրակոսյան։ Չէ՞ որ դու արդեն հանցագործ ես։ Դու 23 թվականի մարտի 1-ից մինչև Արցախը դատարկելու օրը դու չես դիմել ՄԱԿ-ում խաղապարներ, ՄԱԿ-ում չես պահանջել խաղապահ զորքեր մտցնել եւ իրականացնել ՄԱԿ-ի դատարանի որոշումը։ Դու հանցակից ես արդեն, դու ինչի համար ես շնորհակալություն հայտնում Նիկոլ Փաշինյանին, որպեսզի մնաս համակարգի մեջ եւ շարունակես աշխատել, ասում ես ուզում եմ գիտական գործունեությամբ զբաղվեմ։ Դրա համար ես շնորհակալություն հայտնում մեկին, որ սպանեց Հայաստանը, քեզ դարձրեց հանցակից ու քեզ ասեց հələ նույնիսկ դու պետքա դառնաս պատմական հանցագործ, այդ ամեն ինչը հետ կանչես, դու այդ ամեն ինչը իմանալով երիտասարդ։ Դու շնորհակալություն ես հայտնում Նիկոլ Փաշինյանին։ Կարող եմ ենթադրել, որ դու լրիվ համաձայն ես իր գործունեության հետ։ Բացի երևի այդքան տեղից մտածեցի դες մի բանի տակ ես չմտնեմ, բայց մնացածը ճիշտ է, կարելի է իրեն շնորհակալություն հայտնել։ Դուք չեք պատկերացնի ամեն անգամ ցես բան տեսնելուց ես ինչքան եմ գալիս էլ նույն համոզման, որ մարդկային հատկանիշները անկախ մարդը ինչ պաշտոնի վրա է, թվում է թե իրավաբան անմեղ պաշտոն է, չէ՞ ինքը իրավունքի հետ գործ ունի, էլի ինքը այդ շրջանակներից դուրս ավել բան չի կարող անել եւ պիտի չանի, չէ՞, բայց տեսնում եք, չի ասենք ողնաշարը ամեն ինչի մեջ է պետք գալիս, էլի։ Ամեն ինչի մեջ, ուզում եք քաղաքականությամբ զբաղվեք, ուզում եք իրավաբանությամբ զբաղվեք, ուզում եք արվեստով զբաղվեք, երբ որ մարդ ունի ողնաշար, նախ ուղիղ է նստում։ Հա, նախ չի կռանում, չի կծնում, շնորհակալություն չի հայտնում մեկին, որ իրան սարքել է հանցակից։ Ասում եմ, իսկ այդ ամեն ինչը այդ ողնաշարի, այդ կարևոր ողնաշարի բացակայությունն է։ Այդ ողնաշարը իր մեջ ամեն ինչ է կրում, հասկանում եք, ազգային արժեքներ, բարոյական արժեքներ, մարդկային արժեքներ, մասնագիտական հավատարմություն, մասնագիտական։ Հա, որովհետև եթե դու մասնագիտական հավատարմություն ունենայիր Եղիշե Կիրակոսյան,
Դու չէիր լռի այնքան միջև Արցախը դատարկեին սովաման հանելով։ Քեզ թվում է դու լավ իրավաբան ես, կարող է դու օրենքները լավ ես հիշում, կարող է կիրառումները դու լավ ես հիշում, բայց դու չես իրականացել։ Այդ նույնն է ոնց որ բուժիչը լավ իմանա ոնց են վիրահատում, հա, բայց չբուժի, չփրկի իր հիվանդին։ Դու քո միակ հիվանդին, որ կար, դու սպանեցիր, դու դառավ այդ սպանողներից մեկը Երիշե Կիրակոսյան։ Եվ այդ քո հանցակցին այսօր դու շնորհակալություն ես հայտնում։ Դա սա հայտարարություն է։ Սա գիտեք ինչի բանը ապացույցն է։ Ոչ թե որ ինքը վատ տղա է, ինքը կարող է, չգիտեմ, ինքը չար մարդ է, չար ու նախանց բան կա, չէ՞, հետ հեղափոխական բան կար։ Այս տերմին կար։ Ընդ որում դա պետք է անպայման գրվի լատինատառ։ Այ չար ու նախանց չէ, իհարկե ինքը չար ու նախանց չի, բայց ինքը ուղղակի ինքը այն մարդն է, որ ինքը դարձավ այդ ամեն ինչի գործիք ու վերջում այդ իր հանցակցիները շնորհակալություն ասեց։ Սա է մեր իրականությունը։ Սա է մեր իրականությունը ու ես երեք հիշում եք երևի հաղորդումը ինչից սկսեցի, որ մեր բոլոր դժբախտությունները գալիս է բարոյականության դեֆիցիտից։ Այո, բարոյականության դեֆիցիտն է բոլոր չար գործերի հիմքում ընկած։ Բարոյականության դեֆիցիտն է բոլոր դավաճանությունների հիմքում ընկած։ Այն ինձ որ ինչ ասում են, ինչ անենք, ոնց փրկենք երկիրը։ Երկիրը կարելի է փրկել բացառապես բարոյական քայլերով, բարոյական ապրելակերպով։ Այսօր մենք էլի դրա մասին խոսալու ենք, amma ես չեմ ուզում հիմա սա շատ կանգնել։ Այս էլ են հատվածն է, որտեղ ինքը երախտագիտությունն է հայտնում Հայաստանի Հանրապետության վարչապետին վստահության համար։ Շնորհակալ է նրան, նաև պետական համակարգի բոլոր գործընկերներին արդյունավետ համագործակցության համար։ Շնորհակալ է տղեն։ Դե ինչ։ Ամեն մարդ ինքն է իր խայտարակության հեղինակը։ Իսկ սա խայտարակություն է։ Իսկ այստեղ մեր մյուս ազգային խայտարակությունն է, այսինքն ինքը չէ, մենք ենք խայտարակ եղել իր մոտ։ Եվ օգտատերներից Արտուր Ղազարյանը շատ արդարացված, հիշում է, որ Լևոն Հարապետյանի նման արցախցուն ամբողջ Արցախը ուրացավ, բառացի։ Եվ ոչ միայն Արցախ, ամբողջ Հայաստանը։ Բայց ինչ եմ Արցախից ասում, որովհետև այնքան բան, որ արցախցիները մտածել էր եւ Լևոն Հարապետյանը, ոչ մեկ չէր արել։ Բայց երբ որ ինքը կալանքի տակ էր, ոչ մեկ չէր խոսում։ Ոչ մեկ ծպտուն չկար։ Ես իհարկե չեմ կարող ասել, իսկ ինչու է բանը Ռուբեն Վարդանյանի համար խոսում։ Ռուբեն Վարդանյանի համար անպայման պետք է խոսա, բայց այս ամեն ինչը գիտեք ինչի է բերում։ Ինչն է ցույց տալի, որ այս խոսելն էլ է թույլտվությամբ։ Սա բերում է մի բանի, որ այս նույնիսկ խոսացողները, անհանգստացողները, իբր անհանգստացողները Ռուբեն Վարդանյանի համար անկեղծ չեն։ Իրոք անկեղծ չեն, որովհետև եթե դու Ռուբեն Վարդանյանի համար ես անհանգստացած, բա գերիները։ Ինչու գերիների մասին խոսք չկա։ Կարող է ասել են գերիների մասին չխոսեք, բացառապես Ռուբեն Վարդանյանի մեկ էլ Արցախյան են հանցագործ կալանի մասին, որոնք հիմա բանտարկված են Բաքվում։ Այս սա մասին է, այս բարոյականության դեֆիցիտը նաև այստեղ է։ Լրիվ բարոյականության դեֆիցիտը։ Եվ սա եւս մեկ ապացույց է, որ այս խոսելն էլ է թույլտվությամբ եւ ընդ որում ոչ միայն թույլտվությամբ, սահմանափակելով այսքանի մասին կարած խոսես, այն գերիների մասին դու իրավունք չունես խոսալու։ Խոսա Ռուբեն Վարդանյանի մասին միայն։ Իսկ Ռուբեն Վարդանյանի այս ամենակարևոր մասն եմ ուզում կարդամ, որովհետեւ մնացածը ասեմ էական չի։ Ռուբեն Վարդանյանն ասում է. դատում են ոչ թե ինձ ու մյուս 15 հոգու, այլ բոլոր հայերին։ Եթե դուք դա չեք հասկանում, ուրեմն դա մեծ ողբերգություն է, քանի որ սա ողջ պատմության հակամարտության վերջը չէ, այլ ընդամենը հերթական փուլ ի ափսոսանք բոլոր կողմերի։ Ես մնացածը չեմ ուզում կարդամ, որտեղ էական չի, որտեղ բազմաթիվ սխալներ, բազմաթիվ վատ բաներ է գրում Ռուբեն Վարդանյանը։ Բայց իրենց ոչ մի բան չունեն պահանջելու։ Մի մարդ, որ գերության մեջ է պատանդի կարգավիճակում, ես իրանից, եթե նույնիսկ ինքը հայոհեր Հայաստանի, ես դա դուրս չէի ընդունել, այսինքն ես դրա համար ես իրան չէի էլ մեղադրելու,
Ես չեմ կարող պահանջել պատանդից ինչ որ մի բան։ Բայց այն հանգամանքը, որ ինքը ասում, այո, ինչ չեն դատում, բոլորից են դատում, դրա մասին ասեց նաև Վարդան Ղուկասյանի մայրը։ Այո, ցանկացած հայի, որ դատում են դրսում, դա մի ամբողջ ազգի են դատում։ Դա ընդ որում, այս Վարդան Ղուկասյանի պարագայում, եթե հայցվորը պահանջողը Հայաստանի Հանրապետությունն է, այս պարագայում մենք չգիտենք ով է։ Ռուբեն Վարդանյանի դատելու հայցվորը ով կարող ասի։ Դա Ալիևը չի։ Ալիևով եթե լիներ, Ալիևը շատերին կուզենար դատեր։ Շատերին, ինքը հիշում եք 3000 կարծեմ քանի հոկանոց ցուցակ ուներ միջև Արցախի դատարկելը եւ բանտ էր սարքում։ Այո, ինքը արդեն բանտ էր սարքում, որտեղ ինքը պետքա պահեր, երբ Արցախը դատարկված չէր։ Մենք չգիտենք այս մարդկանց ով է դատում։ Մենք չգիտենք հայցվորը ով է։ Մենք գիտենք մի փաստ, իրանք բանտում են։ Բայց ով է ուզում իրանց դատի Ալիևը։ Չեմ կարծում, եթե Ալիևը ուզենար իրանց դատել, ինչի՞ է հենց այդքանին տանում։ Ասում ռուսներին սրանց տվեք եւ ռուսներն էլ տալիս էին։ Մենք չգիտենք դա։ Այնպես որ պարոն Ռուբեն Վարդանյան, ես շատ ափսոսում եմ, որ ձեզ դատում են, այո, ընդունում եմ ձեր կարծիքը, որ դա ձեզ չեն դատում, դա մեզ բոլորիս են դատում, ուղղակի եթե ժամանակ ունեք, մտածեք կամ եթե հնարավորություն կա, ճշտեք կամ Աստված տա մի օր կարողանանք ճշտենք, իսկ ով է ձեզ իրականում դատում։ Այո, դատում են, բայց ով։ Այս է կարևոր հարցն է։ Միջև պատասխանը մենք չիմանանք, մենք երբեք չենք կարող անսխալ գործել հետագայում։ Մենք այս հարցին հլանադառնալու ենք, ես ուզում եմ այս հետ կապված այս մասին նաև անդրադառնալ, որ արցախցիներից այդ աջակցության ծրագիրն է կառավարությունը նաև կտրում այդ 50,000 դրամները, այդ աջակցությունը որ կար, դա էլ այս կառավարությունը կտրում։ Հիմա այս արցախցիներին ուզում եմ ասեմ, արցախցիներ ջան, վստահ եմ, որ ձեզ հանգստացնելու համար, որ դուք ոչ մի քաղաքական process-ների մեջ չլինեք, չմտնեք երբևէ, ոչ մի բողոք հանկարծ Նիկոլ Փաշինյանի դեմ չանեք, ձեր կառավարությունը, այս սրիկայախումբը, որ ձեզ տնավեր արեց, բերեց Հայաստան, իրանք ձեզ ասել են սուս մնացեք, որ 50,000 դրամները դուք ստանաք։ Դուք տեսակ երկրորդ անգամ արդեն, մի անգամ սուս արեցիք, ձեզ տնավեր արեցին, մի անգամ լրեցիք ձեզ այս անցավ այդ փուլը, հիմա այդ խոստացած գումարն էլ են կտրում։ Սա նրանց համար է, ովքեր գնում են գործարքի լրելու համար, պետք է իմանա մի բան, ինչ որ խոսք են տվել, դա մի օր կտրելու են, դա չի լինելու, կամ դրա համար ուրիշ ձև են վճարելու իրանք։ Հիմա արցախցիներ ջան, դուք երկու անգամ գնացիք գործարքի արդեն։ Մի անգամ լրացիք ամբողջ ընթացքում մեռանք ստեղից գոռալով ձեր այդ կապիկ կառավարությանը, այդ Արայիկ Հարությունյանի ղեկավարությամբ, դրանց վիզը պետք է տեղում քաշել, որովհետև ամեն ինչ անում են Ռուբեն Վարդանյանի հետ միասին, որ հանկարծ մայքի խաղապանները չմտնեն Արցախը փրկելու։ Դուք գործարքի գնացիք ու լրացիք։ Ամեն մեկը մի բանի դիմաց, մեկը չհասկանալով, մեկը պաշտոն ուներ, այդ ժամանակ դեռ աշխատավարձ է ստանում, մի խոսքով։ Երկրորդ անգամ, երբ որ դուք եկաք, դուք պետքա ճղեիք դրանց բոլորին, դուք ձեզ ասեցին լրեք ամենահավանականությամբ, որտեղ հələ պետք է 50,000 դրամ փող ստանաք, եւ Հայաստանում ապագա կա։ Եվ եկավ այն օրը, որ դա էլ չեն տալու ձեզ։ Էլ ինչ լինի դասի համար։ Էլ ինչ լինի դասի համար, որ ցանկացած այսօր, ցանկացած մեկը, որ գործարքի է գնում, խիղճը, ազնվությունը, արդարությունը վաճառելու համար, ինքը հասկանա, որ դա դիմաց ինքը վճարելու է մի օր։ Կամ խաբելու են, կամ կտրելու են այդ փողերը, կամ ուղղակի ուրիշ ձևով է ինքը դա հատուցելու։ Ես շատ եմ ափսոսում սրա համար, բայց պետք է դուք հասկանաք, որ ձեզ խաբել են, դուք էլի խաբնվել եք էլի նույն մարդկանց։ Ասեք, որ ես սխալ եմ։ Ասեք, որ նման գործարք չի եղել, ոչ մեկ ձեզ այդ փողով չի հանգստացել, ոչ մեկ ձեզ չի ասել դուք իրավունք չունեք, հանկարծ չմասնակցեք բաներ միտինգներին, ով մասնակցի կկտրենք նրա փողը։ Ես վստահ եմ, որ եղել է։ Ինձ ասեք, որ ես սխալ եմ, ես սիրով, ուրախությամբ կընդունեմ, որ ես սխալ եմ, որ նման բան չեղել եւ դուք դրա դիմաց չեք
լռել ես փողի դիմաց։ Հիմա վերադառնանք ով է պատվիրատուն։ Լավ, այս դեպքն էլ նայենք։ Այս դեպքն էլ նայենք, երևի ճանաչում եք։ Այս գեղամին։ Որի որդին սպանվել էր Արցախյան պատերազմի ժամանակ 44 օրյա, որը ուղիղ մեղադրում էր Նիկոլ Փաշինյանի սպանության մեջ, մասսայական սպանդի մեջ, հետո լինելով իհարկե անդիմադիր ճակերտավոր պատգամավոր, հետո մի պահ դարձավ Հռոմի պապից ավելի կաթոլիկ, ավելի քպեական, քան որևէ մեկը, հա, եւ այսօր իր նախկին ընկերներին է մեղադրում Ռուբեն Վարդանյանի դեր լինելու համար եւ այս ամեն ինչի մեջ, որ դուք սեպարատիստ եք, Արցախը համատում է Աբխազիայի հետ, հա, Հյուսիսային Կիպրոսի հետ, ստորագույն դասավորում։ Ես ուղղակի տեսեք, փաստա չէ, որ բնության մեջ այս երևույթը կա։ Որ մարդը ինչ-որ մի փուլից եւ մտածել է մեկը երեխես էլ չկա, ինչի եմ զրկվում եմ այն ամեն ինչից, ինչ որ ինձ առաջարկում են։ Այո, շատերի համար կարող է թվա այլանդակություն, սատանիզմ կամ չգիտեմ այլ տարբեր բաներով, բայց սա փաստա չէ, որ կա։ Ուզում եմ դուք նայեք այս հանգիստ դեմքին ու իմանաք, որ սա կա ու սա մեր շրջապատում է ու մենք ինչ-որ ձևով սան պետք է արձագանքենք։ Որովհետև եթե մենք սան չենք արձագանքում, սա դառնում է նորմ։ Ասում են new normal, նոր նորմալ բան։ Որովհետև եթե մենք չենք արձագանքում հիմա ամենակոպիտ ձևերով, սա դառնում է նոր նորմալ եւ սա դառնալու է պարբերաբար կրկնվող։ Եվ արդեն դառնալու է ոչ այլանդակություն սեփական երեխայի արյան վրա հաստանալը, կարիերա անելը, ինչպես ասենք Արամ Սարգսյանը, աղբոր արյան վրա, աղբոր արյունը ուրացող, աղբոր գործեն ուրացող կարիերիստ։ Սա շատ կարող եմ նշել, բայց իմ նպատակը դա չի։ Իմ նպատակը, որ մենք հասկանանք, որ սա կա, ինչքան որ ինքը այլանդակ հնչի։ Սա կա ու մենք սրա պետք է ռեակցիա տանք։ Եթե չտանք, սա տարածվելու է ու դառնա պրակտիկա։ Ինչպես տալ ռեակցիա, ոնց տալ, թող ամեն մեկ իր համար որոշի, բայց իրանք պետք է իմանան, որ մարդիկ սա չեն հանդուրժում։ Ինչպես չեն հանդուրժում, ինչ աստիճան չեն հանդուրժում։ Դա արդեն ըստ իրավիճակի։ Գնանք այն ամենաառաջինը։ Ովքեր են ի վերջո պատվիրատուները, սա որտեղ կարևոր է, մենք մինչև չհասկանանք ով է դատում։ 1921 թվականին Մոսկվայի ռուս-թուրքական կոնֆերանսի նախորդին, երբ Ստալինի հետ տեսակցության ժամանակ թուրքական պատվիրակության ղեկավար Յուսուֆ Քեմալ Բեյն անհանգստացել է, չլինի թե հայկական հարցն է օրակարգ մտցվի, որտեղ հայկական հարցը իրանց բանն է, այդ դամոկլեան սուրն է, առ այսօր Ստալինը պատասխանել է, դուք հայկական հարցը լուծել եք ինքնուրույն։ Եթե դեռևս մնացել են չլուծված հարցեր, վճռեք միջև վերջ։ Սա Ստալինը ասում, ու սա Ստալինը չի ասում միայն, սա ռուսական կայսրության բոլոր ղեկավարներն են ասել։ Եվ այսպես, այսօր հայկական հարցը նաև որոշում է Բաքվում։ Ռուբեն Վարդանյանի դատը, Արցախի դատարկելը, Հայաստանի այսօրվա վիճակը այդ ամբողջը հայկական հարցի մի մասն է։ Քանի կա Հայաստանի նկատմամբ ցանկացած ոտնձգություն, պատերազմ, դատավարություն, դավադություն, դրանք բոլորը հայկական հարցի լուծման համար են։ Հասկացեք, քանի կա Հայաստան, կա հայկական հարց։ Եվ հիմա ինչ է կարծում, ով է դատում Ռուբեն Վարդանյանին։ Այո, նույն դաշինքը։ Ուղղակի իրանք որոշել են, որ այս սրանք պետք է այսօր դատվեն։ Մոսկվային սենց է պետք։ Էական չի ինչի համար։
Գուցե ասում եմ Ռուբեն Վարդանյանին վերջի պահին իր կարծիքը փոխելու եւ հայտարարություններ անելու համար, որ այս ինչ արեցիք դուք մեր գլխին, դուք մեզ դավաճանեցիք, այդ դեպքում պահանջում եք միջազգային խաղապահներ Արցախում, գուցե դա չներվեց, ամենայն հավանականությամբ գուցե եւ դա չներվեց։ Իհարկե մենք երբևէ դա կարող ենք եւ չիմանալ, բայց եթե ես մի օր հնարավորություն ունենամ Ռուբեն Վարդանյանին, որի շատ եմ գնահատում որպես մասնագետ, հա, կադր։ Պարոն Վարդանյան, ինչու վերջին օրը դուք դա ասեցիք, երբ որ դուք պետական նախարար էիք, ձեզ ուղիղ Լոնդոնից հարցնում էին, ձեզ պետք է, դուք ասում եք չէ, ասում եք ռուսներին տվեք մանդատ, իրանք մեզ կպահեն։ Այս է հարցը, որի պատասխանը միջև մենք չունենանք, էլի պետք է ասենց կամուկացի մեջ գուշակումներով ասենք ով է դատում, ինչի է դատում։ Չնայած ամեն ինչ ավելի քան պարզ է։ Եվ այսպես ՀՀԿ Սերժ Սարգսյանի շախմատային քայլի արդյունքում Նիկոլին վարչապետ դարձվեց, սա ասում է Ստայատ Շիրինյանը։ Էլի իրանց կռիվնա թե ՀՀԿ-ն դարձվեց Նիկոլին վարչապետ, թե Փաշինյան Ռոբերտը։ Ուզում ասեմ Սայաթ Շիրինյան, դու ոնց որ ուժաշ չես, չէ՞։ Դու ոնց որ ներկայացնում ես Քոչարյան Ռոբերտի կլանը, մեղադրելով ակնհայտորեն ուրեմն ճիշտ ես։ Բայց ոնց որ դու էլ չէ վնասված չես, քո անունը չկա ձերբակալվածների ցուցակում, քո անունը չկա այն մարդկանց ցուցակում, ովքեր անօրինական հասցենք հարստացել են։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ կատարել են բազմաթիվ անչափելի անհաշվելի հանցագործություններ։ Ոնց որ դու էլ չկաս, չէ՞։ Դու այսօր դատապարտված չես, այսօր դու բան ես տալիս, հարցազրույց ես տալիս։ Եվ ընդհանրապես նույնիսկ Քոչարյան Ռոբերտը դատապարտված չի։ Նույնիսկ Քոչարյան Ռոբերտն է ծլում ծաղկում, Քոչարյան Ռոբերտի բիզնեսներն են ծլում ծաղկում։ Այսինքն դուք ինչեք սենց անհանգստացած ժողովրդին սենց սարքել խոսալու թեմա, թե ձեզանից ով է սարքել Նիկոլ Փաշինյանին վարչապետ։ Ժողովուրդը ձեզ բոլորին ասել է մերեք, մի տեղ ազում տեսնել եւ ինքը վաղուց հասկացել է, որ դուք բոլորդ իրար հետ եք խաղում։ Հիմա այս պահին ինչն է, սա իմ համար հարց է օրինակ։ Ես այս հարցի պատասխանը այսօր դեռ չունեմ։ Ինչու հիմա եւ ինչու են իրար վրա բանանում մեղադրանքները շպրտում, թե ով է բերել Փաշինյան Նիկոլին։ Երբ որ նորից եմ ասում, մեծ պատկերով պարզա, որ բերել է Լևոնը, հետո Ռոբիկը, հետո Սերժիկը եւ դա պետք է աներ Փաշինյան Նիկոլը։ Փաշինյան Նիկոլի անունը կարող լիներ ուրիշ բան լրիվ։ Բայց ձեր բոլորի քայլերի նպատակը եւ արդյունքը եղել է նույնը։ Դա ուղղակի վերցրել է իր վրա կատարելու պարտականությունը ամենաստորագույն էակը, որը ոչ մի սահմանափակումներ չունի, որը ոչ մի սահմաններ չունի իր, այսինքն բարոյական նորմեր չունի։ Հիմա այդ մարդու անունը Նիկոլ Փաշինյանը, կարող լրիվ ուրիշ մարդ լիներ, բայց ձեր համակարգն է բերել սրան, որ այս խաղը պետք է ավարտվեր այստեղ, ու ձեր ղեկավար Ռոբերտ Քոչարյանը ինքը խնդիր չունի սրա հետ, ու ինքը բազմաթիվ անգամ ասել է, որ միայն հիմարը կառաջի նոյեմբերի 9-ի փաստաթղթի դեմ, հա։ Եվ ընդհանրապես Արցախը Հայաստանի հետ կապ չունի, դա հիմարություն է, հանցագործություն է նույնիսկ դες բան ասել է։ Ինչպես Ռուբեն Վարդանյանն է այսօր գրել հայերի եւ ղարաբաղցիների։ Նույնիսկ ասում ես Ռուբեն Վարդանյանից այսօր ոչ մի բան չունեմ պահանջելու։ Եթե նա նույնիսկ հայոյի հետ հայերին եւ արցախցիներին, ես համարում եմ, որ պատանդի խոսքերը չի կարելի վերլուծել։ Չի կարելի, ուղղակի դա բարոյական չի։ Այբ որ կլինի ինքը ազատ, թող նստի քո դեմը, թող ինքը ազատ մարդու խոսք ասի, դու էլ որ մտածես, որ դա իր խոսքն է եւ ոչ մի տեղով պարտադրված չի։ Բայց դուք քո ազատության մեջ եք։ Դուք քո ազատության մեջ, այլ դուք ձեր խոսքերի համար պատասխանատու եք։ Եվ նորից ասեմ բոլորի, որ հանկարծ որևէ մեկի մոտ կասկածում մոտ տեղը չմնա, որ Նիկոլ Փաշինյանին ծանել եք դուք բոլորդ, պահել եք դուք բոլորդ իրար հետ։ Դուք ճիշտ եք։ Սերժիկը նշանակել է, Ռոբիկն էլ պահում է։
Սերժի հետ միասին, որտեղ երկուսով եք, չէ՞։ Պարլամենտում ձեզանից ոչ մեկ հրաժարական չի տալի, չէ՞։ Բա հրաժարական տվեք։ Մեռանք ասելը մանդատները դրեք գնացեք, այս մարդը դու մնա օթի մեջ, ոչ լեգիտիմ վարչապետ։ Դու ծրվես խորհրդարանը։ Չեք անում, չէ՞։ Մնացել եք ընդ ամեն ինչ վավերացնելու համար։ Ժողովուրդը ապուշ չի։ Այն անեկդոտը գիտեք, այն որ գժանոցի պատի տակ մեքենայի ակի բոլտերն գնում է, մեկը քշելու ժամանակ մեքենան կանգնում է, դուրս գալիս համայր ակը խաղում է, բոլտերը լրիվ թույլ է եղել թափել է։ Մտածում է որ ակը գնի վրան ու գնա էլի, մտածում է վերևից էլ գժերը կանաց նայում են, ասում ինչ է եղել, խես դες մոլոդը մնացել, ասում ասես բոլտերը թափել է։ Հիմա չգիտեմ որտեղից գտնեմ, որ ամրացնեմ քշեմ ճանապարհս։ Ասում են չես դες մոլոդը, ամեն մի ակի վրա էս մի հատ բոլտ հանի, 5-ի փոխարեն թող մեկի վրա լինի 4, կլինես 4։ Հա, դու կհասնես էլի ոնց ուզում ալի միջև բանը առաջի տեղը սպասարկման։ Որ ասում է ճիշտ եք ասում։ Ասում բա դուք խեք ստեղ, ինչ եք գժանոց հետ այդքան խելք ունեք։ Իար ասում է գիժ ենք, ու ապուշ չենք։ Հասկանում եք, մեր ժողովուրդը ապուշ չի։ Մեր ժողովրդին ուղղակի դուք հասրել եք այս վիճակին, որ ինքը կորցրել է իր վստահությունը, լսելի չի, դուք իրան վերածել եք 5000 դրամ վերցնող եւ դրան կարոտ հոտի։ Դուք իրան ապացուցել եք, որ քեզ ընդհանրապես շանտեղ դնող չկա, երբ որ կարծիքը նույնիսկ էական չի, քո գործը 5000 դրամ վերցնելն է ու գնալ ամբողջ 5 տարի մխկտալ մեր արածների համար։ Հետո քո երեխեքին տանենք բանակ ու սպանենք բանակում։ Հասկանում եք, ձեր գործը դա է եղել, բայց այս գործը այս ժողովուրդը ապուշ չի, դա մենք շատ լավ հիշում եմ։ Պայրոն Սայադ Շիրինյան։ Այնպես որ բոլորդ մեկ եք, մենք դա գիտենք։ Մեծ այսպես Թուլատ Հակոբյան կա, անընդհատ որոշել է, որ ինքը պետքա խոսի, հա, եւ ինքը համարում է, որ 18 թվականի հեղափոխությունը ծնվել է Հայաստանում։ Հայաստանում է ծնվել շարժումը։ Դուք պատկերացնում եք։ Ինքը տենց համարում է եւ իրան հարց տվող կա։ Իրան հարց են տալի, պատկերացնում եք, ասենք Հայաստանում էլ մարդ չկա, հարցval այս Թուլատ Հակոբյանն են ցույց բանը։ Դուք իրան հարց տվեք, ինքը ում փողերով է աշխատում։ Ինքը ում փողերով է գնում թուրքական քարոզչությունը իրականացնելու համար։ Որտեղ իրան ուղղակի վռնդել են այս վերջի անգամ։ Ում։ Եվ ընդհանրապես այդ իրան ով ասել որ բանը Հայաստանում է ծնվել է շարժումը։ Եվ այդ մեշոկներով փողերը որ բերում էին այդ մեծ տրանսֆերները Հայաստան, դա ով էր անում։ Հա։ Այդ ոնց եղավ որ բոլորը կատարվում էր Սերժի KGB-ի աչքի առաջ ու ինքը աչք էր փակում ռուսական KGB-ն, հա։ Այդ ոնց ծնվեց, դրա ինչը ծնվեց Հայաստանում։ Փողը ծնվեց։ Թուրքիայում սովորած, Թուրքիայում հավաքագրված Ռուբեն Ռուբինյան, Հովսեփ Խուրշուդյան, դու Արադ Միրզոյան, դուք ո՞ր ձերանից ո՞րն է ծնվել Հայաստանում։ Դուք սա բոլորը վերբովկա եղել Թուրքիայում կամ գրողի ծոց է։ Ձեզանից ո՞ր մեկն է ծնվել դե։ Այդ ինչ շարժում է ծնվել Հայաստանում։ Ու իրան փողոցով քայլելով եկել եկակ իշխանության, հա, ծնված շարժում։ Հայաստանում շատ շարժումներ են ծնվել։ Եվ հիմնականում ծնվել են Հայաստանում այն շարժումները, որոնք խեղդվել են ծեծի, ջարդի եւ արյան մեջ։ Այն շարժումները, որոնք խեղդվել են, ջարդվել են, հա, դրանք ծնվել են այո Հայաստանում։ Ուսա դեռ մտածում է, որ Հայաստանում մնացել են երևի մտավոր ինվալիդների մի շերտ, որոնք դեռ հավատում են իրեն եւ կլսեն եւ կհավատան, որ այո 18 թվականի շարժումը այն որ մի անգամից հետո անվանակոչվեց բան Թավշյա հեղափոխություն, վենդետա են կանելու, հետո վենդետա չի լինելու, հա, դա ծնվեց Հայաստանում։ Ասես սպառելով ձեռքերը վեր բարձրացնելով եկանք իշխանություն գրավեցին, ծնվել էր Հայաստանում, այո։ Դա կարող է լինի մի քանի տասնյակ մտավոր իմբիցիլ, որ սա լուրջ կընդունի։ Որովհետև եթե մարդը մտավոր իմբիցիլ չի, հաստատ Թուլատ Հակոբյան չի լսում ինքը։
ինքը անգիր գիտի Հայաստանում ով է։ Գնանք առաջ։ Հիմա մենք ռուսներին շատ ենք մեղադրում իհարկե ես բանաձև ունեմ ինքս պատմաքաղաքական ու իրավական բնույթի թե ես ռուսները 200 տարի է արդեն 200 տարի է Թուրանը ում համար են կառուցում մեր հաշվին ում համար են կառուցում Թուրանը տվեցին այդ հողերը այն Ռուսա-Հայաստանի հայկական հողերը որ Ռուսաստանի մեջ կած բան տվեցին հետո Նախճիվանը Ղարաբաղը տվեցին հիմա իրենց ներկայությամբ Ղարաբաղը Թուրան են կառուցում մենք մեր ռուս ընկերներին բարեկամներին այս բանը ասում ենք հուշում ենք կամ եթե մենք ունենք քարոզչական լավ ռազմավարություն այսպիսի բաները որոնք պետք է քննարկվեն նեղ շրջանում փորձագիտական գիտական եւ հետո դա բերվեն դաշտ չենք անում չունենք այդ բաները տեսեք երկրորդ նախագահը վերջը լսեց եւ ստեղծեց մի այդպիսի կազմակերպություն բայց այդ կազմակերպությունը լավ չի աշխատել հրատարակ էս մի գործ որի վրա գրված է այս հարցը չի լուծում միջև Ադրբեջանը չհամաձայնվի հետո Գիտեք, ինչն ամենասազմանալին, որ Հայաստանում մի բան կա, եւ մենակ Հայաստանում չի, մարդկանց մոտ իներցիայի հզոր ուժ կա, մտածելակերպի, վարվելակերպի, որոնք երբևէ չեն ուզում այդ վիճակից դուրս գան։ Հայաստանում այդ իներցիան սենց է եղել միշտ։ Ռուսին ձեռք չի տալիս, որ ասենք Ղարաբաղը անցնի թուրքերին կամ ռուսին ձեռք չի տալիս, որ Հայաստանը, չգիտեմ, թուլանա, ռուսին ձեռք չի տալիս, հա, ու այս լոզունգներով կերակրել են տասնյակ տարիներ Հայաստանին, ու դեռ այս վիճակից դուրս չեն գալի։ Իրանք որոշել են, որ եթե իրանց պատկերացումով ռուսին սա ձեռք չի տալիս, ուրեմն սա չի կարող լինել։ Ընդ որում իրանք են տես մտածում, որ ռուսին սա ձեռք չի տալիս, բայց դե տես, որ ամեն անգամ ռուսը առանց աչքերը թարթելու նույն բանն անում։ Առանց աչքը թարթելու։ Ռուսը հազիվ եկել է, մտել է Ղարաբաղ, զորքը ռուսական Ղարաբաղում է, ինքը կյանքում չի տողա, վերջ Ղարաբաղցիներս ապահովության մեջ էր։ Հետո մեկ էլ տեսնում էր, որ իրանց աչքերով տեսնում են, այս ռուսը տարակացնում է պաշտպանական դիրքերը, հա, չի թողում դիրքեր կառուցեն, զինվորներին վերցնում հանձնում է Ադրբեջանին։ Էլի այդքանից հետո չեն համաձայնում, չեն հավատում աչքներին։ Էլի այդքանից հետո էլի ռուսին ձեռք չի տալիս։ Այ որ մենք խելոք պահածնեինք մեզ։ Գիտեք, այդ խոսք ասում է հիվանդ գլխից ոտքերն են հոգնում։ Եթե գլուխը հիվանդ է մարդու, ոտքերն էլ կհոգնի, ձեռքերն էլ կհոգնի, կոկորդն էլ կհոգնի, որովհետև գլուխն է հիվանդ։ Միջև դա չբուժես, մարդը չի բուժվելու։ Եթե այսքանից հետո դեռ մարդ կա, որ այս բան մտածում է, Թուրան սարքելը ռուսին ձեռք չի տալի։ Այն դրանից հետո, երբ որ Պեսկովը բարձ ասում է բերանով, Թուրանը մեզ չի խանգարում, ախպեջա, մենք էս Թուրանի մի մասն ենք։ Բայց դեռ Հայաստանում էլի շարունակում են պնդել գիտական աստիճանների վրա, որ Թուրանը վնաս է եւ վտանգ է Ռուսաստանին։ Ոնց է թե Ռուսաստանը Թուրանի մի մասը չի։ Ու իրանք որոշել են, իրանք ավելի լավ գիտեն, թե Ռուսաստանն ինչ է։ Աշկերի տեսածիներ չեն հավատում ու շարունակում են համոզել Ռուսաստանին եւ մնացած մարդկանց իրանց նմաններին, որ չէ, ախպեջան, ձեզ պետք չի Թուրանը, ձեզ մենք ենք պետք։ Եվ այսպես գնանք հիմա մեր մասին մի քիչ տեսնենք դրսում ինչ է կատարվում։ Սպիտակ տունը հանձնարարել է, որ իրանց ֆինանսների նախարարությունը հաշվի տեսնի ինչ է պետք անել, հա, որ քիչ-քիչ
հանել սանկցիաները Ռուսաստանի վրա, մասնավորապես նավթային ոլորտում, երբ որ սկսի ինչ որ խաղաղության մասին բաներ, հանդիպումներ։ Այս վերջերս ես հստակ նկատել եմ մի բան։ Միշտ ա եղել, բայց ես վերջերս եմ սա ֆիքսել, որ ով ամենաշատն է խոսում խաղաղությունից, նա կամ պատրաստվում է պատերազմի կամ արդեն կապիտուլացվել է։ Դա ուղղակի պետք է տեղ բանը ներկայացնի որպես խաղաղություն։ Հիմա որ դու լսես, Նիկոլ ամբողջ օրը խաղաղությունից է խոսում, Տրամփ ամբողջ օրը խաղաղությունից է խոսում, բայց խաղաղություն, որ իրանք իմանայք ոնց են պատկերացնում, այդտեղ է մարդու լացը գալիս արդեն, էլի։ Եվ այսպես։ Ինչ է խաղաղություն ըստ Թրամփի։ Սա կարևոր է իմանալ, որովհետև այս խաղաղությունը մի օր մեր դեմն էլ է դրվելու։ Ասում են Պուտինը հիմա ռմբակոծում է Ուկրաինան, հա? Դուք դեռ հավատում եք, որ ինքը ասում է ինքը բանա խաղաղություն է ուզում։ Ասում է հենց հիմա ասում է ճիշտ է, հենց հիմա Ուկրաինան բացում է, շատ վատ ռմբակոծում են ասում է։ Ճիշտն ասած, շատ դժվար է Ուկրաինայի հետ բանակցելը։ Այս դեմքով տղեն է ասում։ Ճիշտ ասում է Պուտինը հենց այլանդակ ռմբակոծում է։ Շատ դժվար է գիտեք Ուկրաինայի հետ բանակցելը։ Ասում են նրանք բանը պաշտպանության միջոցներ չունեն։ Ասում են գիտեք, ասում է մենք հեսա հանդիպելու ենք բանը Սաուդյան Արաբիայում։ Հենց հիմա ռմբակոծում են Ուկրաինան, ինքը ասում է շատ դժվար է Ուկրաինայի հետ պայմանավորվելը, բայց մենք հանդիպելու ենք Սաուդյան Արաբիայում։ Հաջորդ շաբաթ էլի։ Հա։ Եվ ասում են ինքը կարծում է որ վերջնական բանի համար, այս հարցը լուծելու համար, շատ ավելի հեշտ է գործ ունենալ Ռուսաստանի հետ, որովհետև ասեմ բոլոր բանը խաղաքարտերը իրենց ձեռքում է։ Ես ասում եմ դա մալ հենց հիմա իրանք ռմբակոծում են։ Ու շատ հեշտ է իրանց հետ բանակցելը։ Եվ ասում ես շատ բանը ուժեղ հայտարարություն եմ արել, դատապարտել եմ այս իրանց ռմբակոծումները, էլի։ Եվ մենք աշխատում ենք օգնենք։ Հələ պաշտիմա։ Նույնիսկ հարցը տալի ասում, դուք կարծում եք, որ բանը Պուտինը հիմա օգտվելով ձեր այս դաթարից, որ դուք հանել եք այս բաները, հա, ձեր հետախուզությունը տվյալներ չի տալիս, հա, օգտվելով բանից, ձեր այդ пассивությունից, հետ քայլից ռմբակոծում է բանը Ուկրաինան։ Ինքն ասում է, իրականում ես բանում եմ նա ասում է իրականում իսկ կարծում նանում է այն, ինչ որ կաներ ցանկացած մեկը։ Պատկերացնում եք ինքը նորմալ է համարում, ասում է անում են ինչ որ կաներ ցանկացած մեկը։ Ես կարծում եմ ասում եմ, որ եթե ուզում եք եթե սա դաթարի, ասում է պիտի դաթարի մի օր, որտեղ հիմա ավելի շատ է խփում, քան առաջ։ Սա պատասխանում է ինքը, էլի։ Ասում է ես տեսնում եմ, որ Ուկրաինան էլ է ուզում, ասում է, էսի դաթարի։ Հա, բայց ասում է ինչպես տեսնում եմ, Ռուսաստանը ասում է շատ դաժան պատժում է հիմա Ուկրաինային։ Ասում է իսկ ինչու հիմա չտրամադրել Ուկրաինային, ասում է հակաօդային պաշտպանություն, որ ասում է ռմբակոծի Պուտինը, էլի։ Հիմա էլի Պուտինի պատասխան, Թրամփի պատասխանը, որ սպանում է։ Ասում ես պետք է վստահ լինել, որ Ուկրաինան ուզում է, որ այս հարցը կարգավորվի։ Ես վստահ չեմ դրանում, որ ինքը ուզում է։ Հա, այս հարցը կարգավորվի։ Բայց մենք այս մասին խոսենք հələ։ Հետո ասում եմ, բա լավ, ասում եմ, դուք ո՞նց եք պատկերացնում, ի՞նչ է պետք անել Ուկրաինայի անվտանգության համար։ Ասում եմ, միջև դա խոսենք, ասում է, պետք է հələ պատերազմը դադարի, դրանից հետո հեշտ կլինի Ուկրաինայի հարցերը, անվտանգության հարցերը լուծել։ Ժորժ ջան, ես որ այս տողերը կարդում եմ, ես մտածեցի երևի հայերենը վատ էր գտած, որտեղ սա հայերենը կար։ Հետո գտա ռուսերենը, հետո գտա անգլերենը։ Ես ոսես մտածում եմ, նայում եմ, ասում մենք երևի պետք է դադարենք արդեն Նիկոլ Փաշինյանի վրա զարմանալ, որտեղ վստահ ինքը միակը չի։ Եվ վստահ այս պատասխաններ տվող հզոր տերության ղեկավարը որ այսօր
ինքը վաղը կարող է ուղղակի հարցնել, բայց ինչ եղավ Հայաստանը։ Ինչու Հայաստանը վերացավ, ինքը պատասխանի ոսեք մոտավորապես էս բան։ Հա, դե գիտեք ինչ, Ադրբեջանը շատ դաժան էր ռմբակոծում, շատ։ Եվ հայերը հետ ընդհանրապես խոսել չի լինում։ Դե չի լինում, էլի։ Իսկ բանը, դե որ դադարեցնենք մի օր այս պատերազմը, կնստենք խոսալու։ Այս կարգի պատասխանա տալու, որովհետև ինձ ասեք, որն է տարբերությունը, եթե այս հարցի պատասխանը կարող լիներ այս ձևով Ուկրաինայի նկատմամբ, ինչն է խանգարում, որ նման ձևով պատասխան ինչի Հայաստանի նկատմամբ։ Ինձ դրանով է հետաքրքրում, թե ինչ է կատարվում հիմա այդ ռուս-ուկրաինական դաշտում, որտեղ այս հարցը մի օր մեզ էլ է վերաբերվելու։ Իսկ նման նորություն կարդալուց հետո արդեն անհանգստանալուց դառնում է շատ ավելի հիմնավոր։ Երբ որ կարծում ես, որ Նետանյահուի կառավարությունը արդեն բանակցում է Ալիևի հետ Իսրայել, Ադրբեջան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ համագործակցության մասին, ստրատեգիական համագործակցության մասին, ել չեմ զարմանում, գիտեք։ Ես ազնիվ խոսք չեմ զարմանում։ Ոչ մի զարմանալու բան չկա, որովհետեւ Իսրայելն ու Ադրբեջանը շատ լավ հարաբերությունների մեջ են, երկուսն էլ արնախում, երկուսն էլ մարդասպան, երկուսն էլ պոտենցիալ Հագայի դատարանի կլիենտ, հա։ Եվ այդ խնդիրը նաև չունի Թրամփը, ինքը Նետանյահուի հետ լրիվ աթոռբերում է, որ Նետանյահուին նստի, լրիվ աղբերություն է, կներեք արտահայտությանս համար, մյուս աղբերության հետ, Պուտինի հետ լրիվ աղբերություն է, մյուս հանցագործի հետ, իսկ ինչն է խանգարում, որ դե այդ աղբեր չլինի, ասենք Ալիևը, երբ որ ինքը Ալիևը եւ Պուտինի աղբերն է, եւ Նետանյահուի աղբերն է, այսինքն այս կներեք, այս աղբերությունը պոտենցիալ շատ հստակ հիմքեր ունի իր տակը։ Եվ Հայաստանը վերջին Հայաստանը։ Հայաստանում դեռ ձուն չեն սովորել մաքրել, աղ չեն սովորել ցանել։ Ու ժողովուրդս չգիտեմ ինչի է սպասում։ Այ խեղճ իմ Հայաստան։ Ես էլ չգիտեմ ինչ ասեմ։ Ուկրաինան դեռ բռնելու տեղեր ունի, տես, օրինակ կա Բրիտանիա, որ կոնկրետ այսօր օգնություն աղարկել, բանենել ուղիղ ասել է Թրամփը, ճիշտ է, դուք մեզ դրեցիք տուպիկի մեջ, հա, վատ վիճակի մեջ, բայց շնորհակալություն դրա համար, մենք կվերականգնենք մեր ռազմական ծախսերը, կբարձրացնենք, հա, ու տեր կանգնենք մեր սահմաններին։ Մյուս բանով էլ ուղիղ 1 միլիոնի, խնդրեմ, կնեք 1 միլիարդի օգնություն ատավե բանին, Ուկրաինային, ընդ որում այս 1 միլիարդը առաջացել է ռուսական սառեցած փողերի տոկոսներից։ Մարդիկ անում են, մարդիկ աշխատում են։ Թրամփը որ մեկ-մեկ խոսում է, որ իրանք շատ փող են ծախսել Ուկրաինայի վրա, ինքը լկտի սուտ է խոսում, չասելով թե բա ինչքան է օգտվել դրանից հենց Ամերիկան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ես որպես այլ կողմից նայող եմ ասում, էլի, ծախսել է 110 միլիարդ դոլար փող։ Արդյունքում ինքը արբիտրն է այս ամբողջ խնդրի քաղաքական ազդեցությունը։ Երկրորդ կարևորը, ինքը դատարկեց իր պահեստները հին զինատեսակներից ամբողջովին, զարգացրեց տեղական ռազմաարդյունաբերությունը։ Այս ամբողջ փողերը, որ ասում տվել ենք Ուկրաինային, հետ է գնացել Ռուսաստան, հսկայական հետ է գնացել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, փողից զակազի ձևով հետ է գնացել, դարձել ապրանք, նույնիսկ դարձել ապրանք, եկել է Ուկրաինա։ Դուք պատկերացնեք, սենց ասեմ, այն չզարգացած երկրները, ասեք, մի կամազ հող են տալիս, մի կամազ հող ամեն ինչով, մի հատ iPhone-ի գնի դիմաց։ Այդ մի կամազ հողից այնքան iPhone-ա դուրս գալի, ոսկի, ուրան, ամեն ինչ, հա, բայց մի iPhone են տալի դիմաց, ասենք երրորդ երկրներին ո՞նց են թալանում։ Այտենց iPhone-ը տալիս են մի կամազ խտանյութ են տանում։ Այդ խտանյութը որտեղ այդ աբորիգեներին պետք չի, իրանց iPhone-ն է պետք, հա։ Ինչ արի Ամերիկան այս ընթացքում։ 110 միլիարդ դոլար օգնություն,
որը վերադարձել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, զարգացել է ռազմական արդյունաբերությունը, զուգահեռ այն ինչ որ կար պահեսներու մնացած 50-ական, 60-ական, 70-ական թվականներից, որ վաղուց արդեն ոչ մեկին պետք չէր, դատարկել է, այս ամեն ինչը մեծ խթաներ եւ տնտեսության, եւ ռազմաարդյունաբերության, եւ նոր զինատեսակներով թարմացնելու համար իրանց ամբողջ պահեսները։ Նույն բանն արել են բոլոր եվրոպական երկրները։ Իրանք չգիտեմ հասկանում են սա թե չէ։ Հիմա Թրամփն ասում է, վերջ, ինձ ասա պետք չի։ Այն ինչ որ Թրամփը, Բայդենը զարգացեց արտադրությունները, նոր աշխատատեղեր, նոր պատվերներ եւ այլն եւ այլն։ Չէ, մեզ դա պետք չի։ Մեզ դա պետք չի։ Դուք արեք։ Հիմա Եվրոպան ինչ անելու ստիպված, ինքը պիտի անի։ Ինքը պետք է այդ գումարը դնի ու զարգացնի ռազմաարդյունաբերությունը։ Հենց հիմա այդ զենքով օգտագործող կա։ Այս 1 միլիարդ դոլարը որ տվել է Ուկրաինային, հա, ռուսական է այս 1 միլիարդը։ Հիմա սա հետ է գնալու այն երկիր, որտեղից իրենք կառաջարկեն զենք։ Պատկերացրեցիք ոնց է աշխատում մեխանիզմը։ Ես հասկանում եմ, որ Զելենսկին չի կարա ուղիղ Տրամփի երեսին ասի, ախր ընկեր ջան, այդպես չէ, դու ինձ ճիշտ է այսքան տվել ես, բայց սա փողերը քեզ եմ տվել, հետ եմ ուղարկել, դու քո արտադրությունը բարոյական չի կարելի ասել, բայց մենք դա հասկանում ենք։ Մենք դա հասկանում ենք, ընդ որում ինչ է, ինքը դա վերածել է արտադրության, թարմացնել է պահեսները, ասում դիմացնել դու ինձ հələ պետք է 500 միլիարդ էլ փող տաս։ Բարոյականություն տերը թաղեմ։ Եվ այսպես պատմությունը հետաքրքիր բան է։ Չմեք Եժով Եգոդա Բեդիա ինչու հիշեցի ես երրակին դե պետք է բան անել, չէ, Եգոդա Եժով Բեդիա կներեք։ Պետք է բանին մաքրել հեղափոխականներին, այսինքն սկզբից Լենինականներին էին, հա, Լենինի կողքի մերձավոր շրջապատին մաքրեցին, հետո Տրոցկիստերին մաքրեցին, սկզբից Տրոցկին, հետո Տրոցկիստերին, հետո մաքրեցին դրանց, ով դրանց էր մաքրել, եւ այսպես գալիս էր մեկը անպայման նախորդին վերացնելով, հա։ Ինչ արեց Թրամփը։ Ես չգիտեմ, սա պատահական է իրանց մոտ ստացվել, թե ուղղակի այտենց պլանավորված էր, բայց դա կարծես թե մասկը հայտնվեց այդ բանում, որի ձեռքով Թրամփը իր սև գործն արեց, հետո էլ ասեց, էլ ինքը ոչ իման որոշող չի։ Վերջ, այն ինչ որ սխալ է եղել, դա Մասկն է, ես չեմ։ Մասկին տվել է իրավասություն, անել ինչ ուզում է։ Այսօր ասեց, չէ։ Քննադատությունները շատ է եղել, Մասկը մեղավոր է։ Մասկը լավ չի աշխատել։ Հիմա ինքը լինելու է խորհրդատու ընդամենը, բայց որոշողը դուք եք։ Վերջ, Մասկը կարա գա, խոսա գնա, բայց ինքը էլ հարց որոշող չի։ Հիմա այս ուղղակի դա կրկին մի բան։ Սա արվում է քննադատությունից հետո։ Մասկը հասկացավ, որ իրան օգտագործեցին։ Թե չէ։ Տեսեք, ես չեմ ասում այդ բաները արդյունավետ էին, արդյունավետ չեն, որովհետև ես այդ ինֆորմացիան չունեմ։ Ես ուղղակի կարծում եմ մի բան, որ հələ տնտեսական մասը չեմ ձեռ տալի, որովհետև իրոք ինֆորմացիա չունեմ։ Դա արդարացված ռեֆորմներ էր, թե արդարացված չէր, կար այդ հանցագործությունները, թե չէր։ Բայց լեգիտիմ հարցեր են տալի, եթե այդպես թալաններ եղել, բա մեղավորն ովքեր են։ Հա, բայց այն մյուս մասը ամբողջ հետախուզական համակարգը սպանեց, հա, եւ ֆեդերալ եւ հետախուզությունը CIA-ը, դա փաստ է։ Եվ ասես, գիտեք ինչ, դա ես չի, դա Մասկն էր։ Վերջ, այն ինքը ոչ իման որոշող չի։ Հետաքրքիր է, Մասկը վաղվանից ինչ է անելու, պետք է ասելի, հա, Viva Trump, դե ապրենք տեսնենք։ Եվ այսպես ֆրանսիական միրաժները արդեն ուկրաինական երկնքում են, որի համար ես շատ ուրախ եմ։ Ես ուզում եմ, որ այս միրաժներն անպայման մի օր հայկական երկնքում լինեն ու կլինեն, եթե մենք ունենանք ազգային կառավարություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մեկուսացումը սա մեծագույն նվեր է Եվրոպայի համար։ Այո, դժվար է լինելու, բայց գիտեք ունեն երախան նորածնին, որ գցում են բասեին միանգամից ինքը պետք է լողանա, մոտավորապես սա նույն էֆեկտն է։ Երևի մեզանից ցանկացած մեկը ինչ որ մի պահ անցել է, չէ՞, փուլը, որ ունեցել է մի մեծ օգնական կողքը, բայց մի պահից ինքը մնացել է մենակ։
եւ մարդու լիակատար ինքնունությունը եւ պոտենցիալները բացվում է հենց այդ ժամանակ, երբ որ ինքը մնում է մենակ, ու ինքը ստիպած պետք է կայացնի իր որոշումները, ստիպած ինքը պետք է պլանավորի ամեն ինչ եւ այլն եւ այլն։ Այ հիմա Եվրոպայի համար այ հենց այդ վիճակն է։ Ես վստահ եմ Եվրոպան ունի գիտական, մտավոր եւ ֆինանսական ռեսուրսները, որը իրան թույլ է տալու, որ ինքը ոչ թե կոլապսի ենթարկվի, այլ հաղթանակած դուրս գա այս վիճակից, ընդ որում հաղթելով այս պատերազմում աջունազբու Պուտինին։ Ուզում եմ սա մի պահ լսենք մենք իրար հետ, հա։ In the Russian War. In fact, there's a great book by Russian War by a guy named Alexander Wirth that it comes right down to it. The one thing you never want to do with the Russians is get into an attrition war. I mean, this is the same nation that in World War II lost 70,000 troops. Ասում ես մի բան, որ ես չեմ ուզում բան անեմ, Ռուսաստանը երբեք չեմ ուզենա, որ նայ ես մտեմ երկարատև պատերազմի մեջ, ասում ես այն ազգն է, որը 70,000 զորք օգտագործեց Dead in Stalingrad in 6 months and continued to fight. Ասում Ստալինգրադում 6 ամիս պայքարի մեջ։ So you have to kind of think of it, how do they look, how do we want to go to, and you don't want to get into a war like that. So again, bottom line, it's a forcing function to get them to the. Ասում եմ ես չեմ ուզում հենց դրա համար Ռուսաստանի հետ մտնել կոնֆլիկտի մեջ, որովհետև նա դիմադրող է, սա քելոգն է, սա հանձնակատարն է, որը զբաղվում է Ամերիկայի ներկայացում Ամերիկան այս բանակցություններում, Ուկրաինայում, հա։ Էլ ինչ ասել, այդպիսով պետք է մտածենք, թե ինչպիսին են նրանք, ինչ են ուզում, ինչպես նրանք կարող են դիմադրել այս պատերազմին։ Ես չգիտեմ, քելոգը տգետա, թե ասենք դիտավորել է սա ասում, որովհետև նախ եթե ասում է Ստալինգրադի մասին 6 ամիս կռվել են այնտեղ 70,000 զոհ են տվել, նախ 70,000 զոհ չեն տվել, ընկեր ջան, 1,5 միլիոն զոհ են տվել Ստալինգրադում, 1,5 միլիոն, երկրորդը Ստալինգրադում ռուսները չեն կռվել մենակ, Ստալինգրադում կռվել են նաև ուկրաինացիները, երբ որ ասում ես ես ռուսները չեմ ուզում մտնեմ պատերազմի մեջ, նրանց ոչ իմանով հնարավոր չի վախեցնել, նրանք սենց են իրանց հողի վրա կարողացան 70,000 բանով Ստալինգրադ պահել 6 ամիս, ասում եմ ասում, կամ դուք տգետ եք, պարոն, կամ ստախոս, որտեղ նախ 70,000 չէր, 1,5 միլիոն զոհ էր, երկրորդ էլ դա ամենամեծ միս սպանած ժուկովներ որտեղ ժուկովա ուղակի ասում միսնիկ են ասում մսագործ դրան, հա, երկրորդ ամենակարևորը, ասում որ ռուսը չէր մենակ այնտեղ, նաև ուկրաինացիներ, որ այսօր կռվում են մյուս կողմից, այսինքն այսօր կռվում են այն մարդիկ, որոնց դու ասում ես իրանց հետ պետք չի երկարատև պատերազմի մեջ մտնել, հենց ռուսն ու ուկրաինացին օտեղ էին, այսինքն իրանք են կռվում, հենց իրանք էլ կռվում են այնտեղ, այդ դու չես կռվում, ուկրաինացիք, այո, ուկրաինացիները 3 տարի է, իրանցից 5 անգամ մեծ պետության հետ, տասնյակ անգամ ավելի հարուստ պետության հետ իրանք կռվում են։ Եվ ամենակարևոր փաստը, պարոն, Ստալինգրադ ասեցիդ հիշեցի։ Ստալինգրադի ճակատամարտ երբեք չէր լինի, Ռուսաստանը չէր կարող դիմադրել, եթե չլիներ ամերիկյան օգնությունը։ Ամերիկյան օգնությունը չլիներ, Մոսկվայում էլ վերջացել էր պատերազմը արդեն։ Մոսկվայում գիտեք ոնց կարողացան կասեցնել, որովհետև երաշխիք տվեց Ճապոնիան եւ Ամերիկան, որ այդ բանում արևելքում հարցակում չի լինելու եւ կարողացա մի քանի շաբաթում բոլոր այդ զորքերը, որոնք ճապոնական սահմանի վրա էր կուտակված, հա, բերել, տեղափոխել Մոսկվա, իմջալոց հիմնականում ուսանողներ են, որ կարողանար մարտ ապահովել, դա գումարած սարսափելի ցուրտ, բանկերը սաղել են, ոչ իման չէր աշխատում, դա էլի ճապոնացիների միամտությամբ, նրանց թվում էր, թե վերջ իրան չի դավաճանելու էլ, բայց դավաճանեց եւ Ամերիկային եւ Ճապոնիային։ Ընկեր ջան, եթե չլիներ ամերիկյան օգնությունը, երաշխիքները, որ հարցակում չի լիներ ճապոնացիների կողմից այնտեղ, հա, այդ ռազմական օգնությունը չլիներ, ինչ Ստալինգրադի պատերազմ։ Մինչև Ստալինգրադը չերել ասնի հարցը։ Մոսկվան գրավել են, վերջացա գնացել էր արդեն 41 թվականի վերջին։ Մի քիչ որ մի բանից խոսում եք,
Ու ինքն ասում է, ես ուզում եմ դիմեմ պատմությանը։ Զգույշ դիմեք պատմությանը։ Պարոնեք, դուք այտենց է չսովորեցիք սովետի պատմությունը։ Դուք այտենց է չհասկացաք ով է ռուսը, ինչից է կազմված։ Այդ ձեր ասած ռուսը սովետական դա նաև ուկրաինացիներ, որ այսօր էլի կռվում է, ուղղակի հիմա տարբեր կողմերից են կռվում։ Պարզա։ Ու այս անգրագետին Թրամփը նշանակել է իր Ուկրաինայի հարցերով այնտեղ հանձնակատար։ Ինչ անես։ Այսօր բարձվել է, որ Թրամփի կողմից այդ կենտրոնական հետախուզության վարչությունը ագենտներին, որոնց հեռացրել են, իրանք ժողով են ստեղծել, միություն են ստեղծել եւ գրանցում են Թրամփի բոլոր հանցագործությունները։ Դե ինչ, Թրամփ ջան, դու ես ստեղծել եղբայր։ Դու այդ մարդիկ հանգործ չեն մնալու։ Ու պրոֆեսիոնալ են, չէ։ Իրանք գիտեն, չէ, որ դու ինչ խոսում ես, իրանք հետախուզ են, հետախուզը գիտեք որն է։ Հետախուզը այն մարդն է, որ ինքը որ լսում է մեկին, ինքը ոչ թե լսում է, ինչ է խոսում, այլ լսում է իրականում ինչ է ուզում ասի։ Եվ անզեն աչքով երևում է թե Թրամփը ինչ է ուզում ասի։ Եվ իրանք հավաքվել են ու որոշել են, որ իրանք իրանց կոմիտե եւ գրանցել են Թրամփի բոլոր հանցագործությունները։ Դե մտածում են մի օր պետք է գա, էլի բոլոր իշխանությունները չէ որ ժամանակավոր են։ Եվ ոչինչ չկա հավերժ։ Թրամփ դու ես մեղավոր է։ Իրանք հանգիստ աշխատում են, կծառայեն քո համար էլի։ Ինչի իրանք հանեցիր ու դրեցիր քո դեմ։ Չնայած իրանք կարող են ներսում լինեին, դու չկարողանայիր անել այն ինչ որ ուզում ես ասեն։ Օրինակ Քելոգը չէր կարող գնալ հասնել այնտեղ։ Իրան հենց տեղում կացեն արա, ախմախ։ Դու ինչ ես խոսում։ Դու ես երկրի պատմությունը գիտես։ Դե գանք Հայաստան, ուրեմն ես պետք է ասեմ, որ այս պայքարը տրանսպորտի համար, որի ես երկար ժամանակ չեմ անդրադարձել, շարունակվում է եւ իր արդյունքներն է տալիս, սա լսենք։ Ների նվերը Տիգրան Ավիրյանի։ Ժողովրդի նվերն։ Այլ Տիգրան։ Քաղաքացիների նվերը Տիգրան Ավիրյանի։ Եվ այսպես, ել ուզում եմ վերադառնամ ամենամեծ նախնական առաջի խոսակցությանը, ինչա պետք անել, առաջին հերթին չհանձնվել։ Չհանձնվել ուղղակի։ Գիտեք ով է հաղթում, ով չի հանձնվում։ Պարտվելը հանձնվել չի։ Պարտվելը վերջնակետ չի, եթե դու չես հանձնվում։ Հանձնվելը դա ոչնչանալ է, դա վերջն է։ Այ հանձնվելը վերջն է։ Անկախ նայած այսօր մենք ինչ ձեռքբերումներ ունենք կամ չունենք, բոլորին իրական չի։ Միայն այն հանգամանքը, որ մենք չենք ուզում հանձնվել, դա արդեն ձեռքբերում է։ Դա արդեն ձեռքբերում է։ Իսկ եթե տեսնում եք, մեկը ձեր ականջի տակ նվում է, որ ամեն ինչ վերջացած է, կորած է, դրեք իրան մի կողմ, հեռու գնացեք իրանից։ Մի հանձնվեք։ Եթե չեք կարողանում իրան ոգևորեք, որ ինքը չհանձնվի, դրեք մի կողմ։ Այդ տեսակի մարդիկ ավելի շուտ ձեզ կհամոզեն, որ դուք հանձնվեք, որ իրանք մենակ չմնան, քան իրանք կոգևորվեն, որ ձեզ հետ շարունակեն պայքարել։ Եթե տեսնում եք չեք կարողանում փոխեք, ժամանակ եւ ռեսուրսներ մի ծախսեք, ուղղակի հրաժարվեք։ Խոսք կա, չէ, ասում է պարտված ազգերը կարող են վերականգնվել, բայց հանձնված ազգերը ոչինչ անում են։ Եվ այսպես ընտրությունը մերն է։ Ես առաջարկում եմ երբեք չհանձնվել ու շարունակել պայքարել։ Այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։